Քաղաքական շապատը ավարտվում է հետաքրքիր զարգացումներով այսօր Լիտվայի նախագահներ Երևանում նրան ունակալեց Հայաստանի Հանրապետության նախագահը զուգահեռաբար Բաղրամյան պողոտայում տեղի էին ունենում բողոքի ակցիաներ, որոնց մանրամասները կներկայացնեմ եթերի ընթացքում։ Բարի երեկո, ես Դավիթ Գրիգորյանն եմ եւ առաջինի տաղավարից իհարկե խոսելու եմ առաջնային իմաստին։ Մայրաքաղաքում, ինչպես արդեն ասացի, թեժ էր։ Հանդիմադիրները չգնացին դասական անհնազանդությունների ճանապարով, այն է ճանապարհներ փակելը։ Լիտվայի նախագահի այցը տվեց պայքարը միջազգայնացնելու լավ տարբերակ։ Առավոտյան Վահագն Խաչատուրյանն ի դեպ Բաղրամյան 26-ում ընդունեց Լիտվայի նախագահին, որը ժամանել էր ուղիղ Բաքվից։ Ես առաջարկում եմ ձեզ դիտել որոշ կադրեր ու կվերադառնանք տաղավար։ Կարգային միջոցառման ժամանակ հստակ լսել էին Բաղրամյանից սասնող անդիմադիր վանկարկումները, անդիմադիրների վանկարկումները, որոնք մերթնդմերթ խլացվում էին պատվո պահակախմբի, նվագախմբի մեղեդիներով։ Այն ինչ տեղի էր ունենում նախագահականի ներսում, ոչ մի աղերս չուներ պարսպից այն կողմ տեղի ունեցողի հետ։ Դիտենք կադրերը։ Ինչևէ, նախագահը հայտարարեց, որ Լիտվայի Հանրապետության նախագահի հետ հանգամանալիս քննարկել են հայ-թուրքական հարաբերությունների ներկայացուցիչը եւ հեռանկարները։ Գիտանաս Նաուսեդայի հետ նախագահը քննարկել է նաեւ հայ-լիտվական հարաբերությունների վիճակը, ինչպես նաեւ երկկողմ հարաբերություններին վերաբերող օրակարգային մի շարք հարցեր։ Բայց բանը չավարտվեց լոկ նախագահականի մոտ։ Այն շարունակվեց Հանրապետության հրապարակում, որտեղ Մարիո Թյուրանոցում ընդանում էր ժողովրդավարության հայկական ֆորումը, որը կազմակերպել էր հեղինակավոր Freedom House կազմակերպությունը։ Անդիմադիրների մի խումբ էլ հասավ հյուրանոցի մոտ ու պահանջեց ներս թողնել առնվազն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի անդիմադիր պատգամավորներին, քանի որ ոստիկանությունը արգելում էր ներս մտնել բոլորին։ Հիշեցնել, որ ֆորումին մասնակցում էին օտարերկրյա դեսպաններ, այդ թվում Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Եվրամիության, եւ ինչն ամենաառանցքայինն էր անդիմադիրների համար, ինքը Նիկոլ Փաշինյանը։ Վերջինս ի դեպ ֆորումի ժամանակ հայտարարեց, որ ժողովրդավարությունն այսօր Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ անկախության երաշխավորման եւ պահպանման կարեւորագույն եւ առանցքային գործոնն է։ Լսենք մի դրվագ, հետո կլսենք անդիմադիրների անհամաձայնությունը։ Հիմա ես ուզում եմ ժողովրդավարության մասին խոսելիս հղում անել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության ամենակարևոր ինստիտուտը քաղաքացու ինստիտուտն է, եւ ես կարծում եմ, որ հենց քաղաքացին է Հայաստանի Հանրապետության այսօր ժողովրդավարության առանցքային երաշխավորը, եւ ես կարծում եմ, որ սա
պայմանավորված է նրանով, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտի, որ ինքը որոշող է, որ ինքը որոշում կայացնող հիմնական և առանցքային սուբյեկտն է, այնպես ինչպես նախատեսված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Ինչով է ընդհանրապես տարբերվում ժողովրդավարական երկրի քաղաքացին պայմանականորեն ասած ոչ ժողովրդավարական երկրի քաղաքացուց։ Մի շատ կարծում եմ էական հանգամանքով։ Ժողովրդավարական երկրի քաղաքացին ավելի մեծ պատասխանատվություն է զգում ինքը իր վրա և հետևաբար ժողովրդավարական երկրի քաղաքացին մտածելուն, խորհելուն, վերլուծելուն, կշռելուն ավելի մեծ և ավելի շատ ժամանակ է տրամադրում, որովհետև ժողովրդավարական հասարակությունում յուրաքանչյուր քաղաքացի զգում է, տեսնում է, գիտի իր պատասխանատվությունը երկրի այսօրվա, երեկվա և ապագայի համար։ Փաշինյանի հետ դժվար է չհամաձայնվել գոնե թե այս հարցում, որովհետև հենց իր ասացի կոնտեքստում էլ հենց այդ պահին տեղի էին ունում ժողովրդավարական գործընթացներ, դժգոհ քաղաքացիների մի խումբ անջում էր Փաշինյանի հրաժարականը և դա է ժողովրդավարությունը, բարեկամներ, հակառակ դեպքում իհարկե։ Ռոպեների ընթացքում այդ քաղաքացիները կհեռացվեին հրապարակից, կդեղափոխվեին բաժիններ ու բաժանմունքներ, մինչև երկրի ղեկավարը կավարտեր իր ելույթը ու դուրս կգար շենքից։ Ժողովրդավարության բաղադրիչներից մեկն էլ այն էր, որ դիմադիրներին ի վերջո թույլ տվեցին ներս մտնել Մարիոթի շենք, բայց այնինչ տեղի ունեցավ հետո, անգլերեն լեզվի ուսուցման դասընթաց էր։ Խնդրեմ։ Իրավիճակ տան ընդունելի էր նաև մեր որոշ գործընկերների համար, որոնց ևս թույլ չտվեցին մտնել շենք, լուսաբանելու ինչպես ընդդիմադիր պատգամավորների ակցիան, այնպես էլ այն, ինչ կարող էր տեղի ունենալ դրա ընթացքում։ Բարեկամները սալթարացիորեն բողոքում էին։ Թեպետ հանուն արդարության նշեմ, որ նման միջոցառումներին մասնակցելու համար երևիտը պետք է նախապես ավատարմագրվել, ինչև է ընդիմադիրները դուրս եկան Մարիոթի շենքից առանց ֆորումին մասնակցելու։ Ակցիայի մասնակիցներին ներկայացրին գրանցած հաջողությունները և շարունակեցին։ Առաջին արձանագրումը, որ ուզում եմ անել, այն է, որ մենք կարողացանք մտնել շենք, որովհետև դուք մեր մեջքի ետևը կանգնած էինք։ Ես չէին կարողանալու չեղքել, այնպես որ ձեր շնորհիվ որ ազգային ժողովի պատգամավորները կարողացանք ներս մտնել շենք։ Ներս մտնելուց հետո այսպես կոչված ժողովրդավարության բաստիոնում չկարողացանք հանդիպել այն մարդկանց, ովքեր ասում էին, որ սատարում են 2018-ը, 2021-ը և որ հիմա այլ ժողովրդավարություն է Հայաստանում։ Ինչևէ, ֆորումին ի դեպ բազմաթիվ դեսպանների շարքում բացակայում էր Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինը, թե ինչ եմ արձանագրում։ Այս ամենի ֆոնին երեկ հայտնի դարձավ, որ Նիկոլ Փաշինյանը մայիսի 22-ին աշխատանքային այցով կմեկնի Բրյուսել։ Վարչապետի աշխատակազմի փոխանցմամբ նույն օրը Փաշինյանը ռազմազրույց կունենա Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ Բրյուսելում։ Նախատեսվում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի երկկողմ հանդիպումը։ Հիշեցնեմ, որ Փաշինյան Միշել
Aliyev Yerakom handipum er tegi unetsel antsats amis aprili 6-in Kirkin Brusselum. Hayastani ev Azerbaijani arachnortnere Brusselan handipmana paymanavorvel ein minchev aprili verch hamatagh hanznajogov stegtsel sahmanazatman u sahmanayin avtangutsyan hartserov. Կողմերը հայտարել էին, որ համաձայնեցրել են հանձնաժողովի կառուցվածքը։ Հայաստանի արտգործնախարար հայտարել էր, թե երկկողմ այդ հանձնաժողովի առաջին նիստը տեղի կունենա այս շաբաթ Մոսկվայում, սակայն այն տեղի չունեցավ։ Պատճառների մասին խոսելով, Հայաստանի Հանրապետության Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարել էր, որ կան տեխնիկական շտկումներ, որոնցից հետո հանդիպումը կայանալու է։ Գաղտնիք չէ, որ հիմա Մոսկվայի ու Բրյուսելի միջև կարծես Մրցավազք սկսված լինի, թե ով է ավելի ջանասիրաբար միջնորդելու խաղաղությունը հայերի ու ադրբեջանցիների միջև։ Բոլորովին վերջերս էին Բիշկեկում հանդիպել Միրզոյանը, Լավրովն ու Բայրամովը։ Ինչ օրակարգով է Բրյուսել մեկնելու Փաշինյանը, ինչպես է այդ հանդիպման վրա անդրադառնալու ներքաղաքական վիճակը եւ ինչ արդյունքների ենք ասել առհասարակ վերջին 30 տարիների ընթացքում գուցե քննարկելու եմ Եվրոպական ազգային ժողովի Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Արման Եղոյանի հետ վարկյաններ անց մնացեք մեր եթերում։ Արման Եղոյանը արդեն տաղավորում է, շնորհակալ եմ շատ ուր ժամանակ գտաք եւ եկաք։ Պարոն Եղոյան, նախ ուզում եմ հարցնել, արդյոք Հայաստանը ժողովրդավար երկիր է, թե ոչ։ Իհարկե, բայց նաեւ պետք է հաշվի առնենք, որ ժողովրդավարությունը տարբեր մակարդակներ է ունենում։ Հայաստանը շատ ավելի ժողովրդավարական է, քան մինչեւ 2018 թվականը, բայց դեռ իհարկե զարգանալու աճելու տեղ կա հասնելու համար, ասենք, չգիտեմ, սկանդինավյան ժողովրդավարությանը։ Բայց միանշանակ ավելի ժողովրդավար է, քան շատ ավելի անհամեմատ ավելի ժողովրդավար է, քան մինչև 18 թվականներ, ու դա փաստում են բոլոր համապատասխան միջազգային կառույցների զեկույցները։ Ընդդիմադիրները չեն փաստում, այսօր ընդդիմադիր պատգամավորները փորձ կատարեցին Freedom House-ի կազմակերպած ժողովրդավարությունը Հայաստանում ֆորումին մասնակցություն ունեցալ, մասնակցություն ունենալ, ընդդիմադիրները բարձրացան Մարիոթ հյուրանոց, պետական պահպանության ծառայության աշխատակիցները կանգնեցին, ու ասին չեք կարող մասնակցել։ Հա, ժողովրդավարությունը այն չի, որ ով որտեղ ուզենա գնա մասնակցի։ Մեր խմբակցությունից էլ շատ պատգամավորներ հրավիրված չէին եւ հետեւաբար չեն մասնակցել։ Ես հրավիրված էի, մասնակցել եմ, եթե հրավիրված չլինեի, չէի կարողանա մասնակցել, ինչպես ցանկացած այլ միջոցառման։ Պետք է հրավեր լինի, որ որևէ միջոցառման մասնակցես։ Դա մի քիչ այդպես չի, էթիկան էտա չէ, ասում ես, անկախներից ժողովրդավարական երկրում ես, թե բռնապետական, որտեղ գնալուց պետք է հրավեր ունենաս։ Իդեալ դեպքում ընդդիմադիրները նաև շեշտում էին այն, որ ինչու եմ այս բոլոր հարցերը տալիս, որովհետև օրակարգ կերված էին հենց այդ հարցերը, ներքաղաքական օրակարգ, ասում էին, որ այնտեղ հավաքված է մեծամասամբ արևմուտքի ներկայացնող դեսպաններ, Եվրամիության դեսպաններ, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպաններ, ընդդիմադիրները նաև կոչ էին անում Tracy-ին հետ ուղարկել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որովհետև ֆավորիտիզմով է զբաղվում, ի դեպ այդատն էլ վերջերս նախորդին հայտարարություն տարածեց, որ Tracy-ին Հայաստանում այլևս անելիք չունի, որովհետև ֆավորիտ քաղաքական ուժեր ունի եւ ունի քաղաքական ուժեր, որոնց հանդեպ հակակրանք ունի։ Ասուք էս բոլոր բաները կարող են ի վերջո ազդեցություն ունենալ Հայաստանի ժողովրդավարական վարկի վրա, թե ոչ, Պարոն։ Նկատում եք նրանց պահվածքը, ընդդիմության պահվածքը։ Ընդդիմության պահվածքը, ընդդիմության կոչերը, Lin Tracy-ին հետ ուղարկելու կոչերը։ Չէ, մեկ այդ կապ չունի, այսինքն դա հիմա կոչ են անում, կոչ են անում, բայց ես անկեղ չեմ հասկանում, այսինքն Lin Tracy-ին ասել էր, որ աջակցում են Հայաստանի ժողովրդավարական ուղին եւ այլն եւ այլն, հետո նաեւ ավելացրել էր, որ պաշտպանում են Արցախի ժողովրդի իրավունքները եւ այլն եւ որ առանձնակի դեր պիտի ունենա Արցախի ժողովրդը, առանձնակի դեր ճշգրիտ մեջբերումը հիմա չեմ կարողանա ճշգրիտ անել, բայց միտքը դա էր, այսինքն խնդիրը ո՞րն է, իսկ ինչ պիտի ասեին կները։ Լրագրողները հեշտությամբ պիտի մուտք գործեին սրա, որովհետեւ մենք ազատ մամուլի երկիր ենք։ Դա մեր կապ չունի այդ կազմակերպիչներից հարցրեք, կարծեմ ինչ-որ պարզաբանում տվել են իրենք, այսինքն ես չեմ ուզում ես փոխանեմ պատասխանը, բայց կարծեմ հեռարձակվել է միջոցառումը, այսինքն լրագրողները պիտի ազատ ամեն միջոցառման պիտի մտնեն, հա, այսինքն հիմա գիտեմ կառավարության նիստերին էլ լրագրողները չեն մտնում նիստերի դահլիճ,
հետևում են հեռարձակմանը, հետո ճեպազույցները անցկացնում նախարարների հետ, այսինքն ինչ չեմ հասկանում էլի ես իրանց ձևակերպում, այսինքն ով ուզում է պիտի մտնի. Այո, որովհետև Freedom House-ն է կազմակերպել, հետևապես բոլորի իրավունքները պիտի պահպանված լինեն, և քանի որ ժողովրդավարությանն է վերաբերում, բոլորը խոսքի իրավունք պիտի ունենան. Դե բոլորը ունեն խոսքի իրավունք, իրենք էլ ասել են իրենց խոսքը. Հիմա միջոցառում է դահլիճում, որը ունի սահմանափակ թվով տեղ, այսինքն չեմ հասկանում, 10,000 հոգի կարող ուզում է գնա այդ միջոցառման գնա, էլի անտարբերական է։ Հիմա ավելի շատ ոչ այնքան քաղաքական հարց քննարկենք, որքան քաղաքակրթական։ Մի մաս կա հասարակության մեջ, որ ասում է, այս պահին Հայաստանում բախվում են երկու քաղաքակրթություններ՝ արևելյան և արևմտյան քաղաքակրթությունները, իրենց արժեքներով, իրենց համակարգերով, իրենց մղումներով, ժողովրդավարությունը պահպանողականության դեմ է դուրս եկել և այլն և այլն։ Դուք նման պայքար Երևանի կենտրոնները, միգուցե ժամանակ ավելի հստակ լինի, բայց այսօր աշխարհը ամեն երկրում էլ ամեն ինչից որոշ չափով կա, այսպես եթե շատ կարճ ձևակերպել ունենք, այդ արև մտյանը որն է, արևելյանը որ է, արևելքը ասելով, ասենք օրինակ ճապոնիան օրինակ պահպանողական երկիր է, թե լիբերալ արժեքների երկիր, օրինակ ճապոնիան, օրինակ չգիտեմ, հարավային Կորեան, Նոր Զելանդիան, կամ Ավստրալիան, կամ էլ ինչ ավելի, կամ օրինակ Չինաստանը նույն, կամ եթե պահպանողական է, ինչ կոմունիստական բլոկ է, այսպես ասենք, նախկին կոմունիստական, բայց այդտեղ էլ շատ տարբեր են, այսինքն նախկին կոմունիստական բլոկ ասելով, դե չգիտեմ, շատ տարբեր զարգացումներ են այնտեղ գնում։ Դուք երբեք քաղաքակրթական բախում Երևանի փողոցներում չեք։ Ես նման քաղաքակրթական սեգմենտներ էլ չգիտեմ այսօրվա աշխարհում, որ ասեմ նա է, նա է, նա։ Հիմա դուք ԱՄՆ-ում էլ կտեսնեք շատ ուժեղ պահպանողական, այնպես ինչպես իրենք են հասկանում պահպանողականությունը, հոսանքներ, ժամանակ առ ժամանակ իրենք գալիս են իշխանության, հեռանում են, նորից են գալիս, նույնը կտեսնեք միգուցե Մեծ Բրիտանիայում, Ֆրանսիայում ազգայնական շարժումները բավականին ուժեղ են, ու քանի տոկոս հավաքեցին այս վերջին ընտրությունում, Լպենի ընտրությունների մասին 46% է, 46 տեղական ընտրություններում են բավական շատ հաղթում, այսինքն այդ ինչ պայքարը, ինչի ու ինչի միջև, մի քիչ անհասկանալի է։ Դե առավազն կա, ասում են, որ սա աշխարհակայական կենտրոնների պայքարն է, որը զուգահեռ ընդհանրապես պատ խոսքը գնում է Մոսկվայի եւ Վաշինգտոնի մասին։ Հիմա Երևանի փողոցների ում շահերն են ներկայացնում։ Հետ ես չեմ կարող ասել, դե լավ կլինի, որ ոչ մի կենտրոնի շահել, ոչ մեկ Հայաստանում չներկայացնի, բացի իրենց դեսպաններից, մեր հայկական քաղաքական ուժերը, լավ կլինի, որ մեր շահերը ներկայացնեն բոլոր ինստիտուտներում ու բոլոր դեպքերում։ Նիկոլ Փաշինյանը խոսեց, որ ժողովրդավարությունը ըստ էության բառացի չեմ ասում, փաստորեն Հայաստանի համար նախ նշեց, որ Հայաստանի բրենդներից մեկն է, թե ոչ ամենաուժեղ բրենդը, այնուհետև խոսեց նաև ֆորումի ժամանակ, որ այո, հենց ժողովրդավարական գործընթացների միջոցով էր, որ 44-օրյա պատերազմից հետո քաղաքացին թույլ չտվեց, որ պետականությունը փլուզվի և ինքնիշխանությունը պահպանվեց։ Այո, արդյոք ժողովրդավարությունը ձեր խոնին համոզմամբ կարող է ծառայել Հայաստանի, այսպես ասենք, ինքնապաշտպանական որպես վահան և որպես անվտանգության բուֆեր շփման խողովակ։ Արդեն ծառայել է, վարչապետը հենց դա նկատի ուներ, արդեն ծառայել է, դուք հիշում եք, որ հատկապես գլխավոր շտաբի հայտարարությունից հետո, երբ իրավիճակը պայթյունավտանգ էր գլոբալ առումով, ընդհուպ մինչև այո, պետականության կորստի առումով, այսինքն ինչ աժանքով պետականության կորուստ նշանկում է ինքնիշխանության օտարում հայ ժողովրդից, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից ինքնիշխանության օտարում այլ սուբյեկտին հանձնում, պետականության կորուստը, հայ ժողովուրդը թույլ չտվեց, որ իրենից իր որոշելիքը օտարեն, այն ինչ ինքը պիտի որոշի, ինքը նախ ցույցերով, երթերով, հավաքներով պահեց, որոշեց, հետո էլ արդեն ընտրություններով ազատ, արդար կամ արտահայտմամբ, այսինքն սա էր վարչապետի ասածը, և այո, հենց այդպես էլ շարունակվում է մինչ այսօր, ու դա երևում է նաև փողոցներում, դա շատ երևում է, կամ
Չի երևում հակառակը, էլի, ասպես։ Մի խոսքով սրանք ժողովրդավարական գործընթացներ են ըստ ձեզ։ Մարդու ժողովրդավարական գործընթացներ։ Դե գիտեք ոնց, այդ դիլեման միշտ եղել է, էլի, այսինքն ժողովրդական, ժողովրդավարական գործիքները ժողովրդավարության դեմ օգտագործելու հնարավորություն միշտ ունեցել են տարբեր տարբեր քաղաքական ուժեր, եւ հիմա իրանք ուղղակի օգտվում են գործիքներից, որոնք իրենց ժամանակ չկային, հիմա այդ հնարավորությունը իրենք ստացել են, բայց իրենք, քանի որ բովանդակությունը դրա մի քիչ քան էլ լավ չեն հասկացել, ձևն են վերցրել, ու իրաց թվում է, եթե նույն ձևը ամեն ինչ նույն ձևով կրկնես, հա, այսպես ծապ տաս, օդում, հա, չգիտեմ, փողոց փակես, հա, ֆիզիկապես փողոց փակես, դրան կհետևի նույնը, ինչ որ մեկ այլ իրավիճակում փողոց փակելուն է հետևում, բայց այդպես չի, եթե փողոց փակելով հեղափոխություն ունի, աշխարհում ամեն օր, հիմա Ֆրանսիայից չէ խոսեցինք, 13 միլիոն մարդ ընտրել է տիկին Լպենին, 18 միլիոն մարդ ընտրել էր Էմանուել Մակրոնին, հիմա հասկանալի է, չէ՞, 13 միլիոն մարդու համար որևէ խնդիր չի, որևէ փողոց փակել, պահանջել, ոչ չէ, իրենց ուզած մարդը լինի այդ երկրի ղեկավար, իրենց ուզած թեկնածու, բայց ինչի՞ դա չեն անում, որովհետև դիմասնել կա 18 միլիոն մարդ, եւ իրենք գիտեն, որ այն 18 միլիոնը կա, այդ 18 միլիոնն էլ գիտի, որ այս 13 միլիոնը կա, իրենք իրար կարծիք հարգում են, հաշվի են նստում արդյունքների հետ ու շարունակում են համապատասխան ծավալներով քաղաքական մասնակցությամբ քաղաքական գործընթացները, այդպես չէ, որ մեխանիկոն է մի փողոց փակեցրու ու երկրում պիտի իշխանություն փոխվի, դա ազդում է բռնատիրական երկրներում, որտեղ մարդիկ չունեն կամարտահայտման հնարավորություն ընտրության ժամանակ, եւ մի պահի դա կարող է փողոցում պայթի, բնականաբար ստանալով լայն զանգվածների աջակցությունը, այնինչ եղավ 18 թվականին, հա, իսկ եթե լայն զանգվածները ընտրական գործընթացում կարող են իրենց կարծիքը արտահայտել, էլի կարիք կա նույն կարծիքը արտահայտել փողոցում, արտահայտել են էլի մի անգամ, պայ ու վերջին արտահերթ ընտրությունների արդյունքները անդիմությունը ամբողջությամբ ընդունել է, անի մոտի մեկ ֆրակցիա առհասարակ օրենքի ուժով է անցել ազգային ժողովը, այո, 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 եւ կարծես բոլորն էլ մանդատները վերցրել են քաղաքական, այսպես ասենք, դասական քաղաքական պայքարի մեջ են մտել ազգային ժողովում, ինչը ձախողվեց այնտեղ, որ որոշում կայացվեց դուրս գալ փողոց, գուցե ինչպես իրենք են ասում Նիկոլ Փաշինյանի չիրականացված խոստումները, որ օրինակ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք է ունենալու, Արցախի ժողովուրդը ինքնորոշման իրավունք ունի, ովքով է ասել, որ չունի, ինչպես իրեն ժամանակ, բայց դա արտահայտման ձևերը պետք գտնել, հա, այսինքն օրինակ մենք խոսեցինք Տիկին Թրեյսի այդպես, շատ լավ, բայց մենակ մեր ասելով կամ մենակ մի պետության, մի կենտրոնի ասելով չի այդ հարցը լուծվում, դա լուծվում է աշխարհ-քաղաքական բալանսի բալանսի մեջ, եւ իդեպ այս վերջին պատերազմը նաեւ այդ բալանսի խախտման հետևանք էր իդեպ, հա, այսինքն մինչեւ այս մենք ունենք ստատուս քվո, մինչեւ այդ միգուցե հանրակրվել նշանակված եղել Արցախում, ես չեմ իմացել, հա, նման բան է եղել, հանրակրվել նշանակված ինքնորոշման հարցով կամ պիտի նշանակված լինել որևէ հստակ ժամկետում, կարծեմ թե նման բան չի եղել, այլ հարց, որ այո, նման սկզբունքների շուրջ եղել են բանակցություններ, հիմա բանակցություններ այդ նույն ձևաչափով էլ չեն տեղի ունենում, որովհետև աշխարհն է ընդհանրապես տրանսֆորմացիայի փուլում գտնվում, աշխարհի տրանսֆորմացիայի այս փուլի ավարտից հետո ու աշխարհում նոր ստատուս քվոյի հաստատումից հետո բնականաբար նոր ստատուս քվոը կհաստատվի Արցախի հարցում նոր ելակետային պայմաններով, արդեն հիմա կարևորը մենք հասնենք այդ նոր այս տրանսֆորմացիայի փուլի ավարտին հնարավորինս քիչ կորուստներով, ինչն էլ որ մենք փորձում ենք ամեն ինչ, իսկ իրենք փորձում են, որ մենք հնարավորինս շատ կորուստներով հասնենք այդ փուլին, շատ արագ ունենանք այդ կորուստները, որ իրենք դա կապիտալիզացնեն, սակայն ներքաղաքական դիվիդենդ, դա է իրենց նպատակը, իրենք կապիտալիզացնում են Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովի հայտարարությունը, որտեղ ինքը խոսեց սանդրակի իջեցման մասին, ասաց ինքը չխոսեց, ոչ թե ինքը խոսեց, ինքը ասեց, որ միջազգային հանրությունն է խոսում, ինքը ասելով թե որն է միջազգային հանրությունը առհասարակ, որովհետև միջազգային հանրությունը այդ դեպքում Մինսկի խմբի համանախագահությունն է, էլի չգիտեմ, մեր դեպքում Մինսկի խմբի համանախագահությունն է որպես առաջնային օղակ կամ միակ մանդատ ունեցող, ու այդպես այդպես կարող է արդեն տարածվել ավելի այլ
հարթակների ուղությամբ, բայց մեր դեպքում Մինսկի խմբի համանախագահությունը չի դա։ Բայց դրա մասին մենակստակորեն չի ասվում, դրա համար ամոթ բան է դառնում միջազգային հանրությունը։ Դե հենա ես ասացի էլ, իմացեք, որ դա Մինսկի խմբի համանախագահությունն է, ու դա նոր չի, որ այդ սանդղակը իջեցվել է։ Այդ սանդղակը ամենաակներև ձևով իջեցվել, ինչի ասում ակներև, որտեղ մինչև էդ էլ իջեցված, բայց ամենաակներև, ամենափաստաթղթավորված ձևով իջեցվել է 16 թվականին այդ սանդղակը, հա՞։ Մադրիդյան սկզբունքների շրջանակներում իջեցվել, որտեղ Լավրովի պլանի, ոչ Լավրովի պլանի շրջանակներում, Մադրիդյան սկզբունքների շրջանակներում եւ այն սկզբունքը կար, եւ այն սկզբունքը կար, որոնց շուրջը բանակցում էին տարիներ շարունակ, հետո եկան հանգեցին Կազանյան, Կազանյան բանաձևին, որը չստորագրվեց Ադրբեջանի կողմից, եւ դրանից հետո այո, այդ սանդղակը իջեցվեց, այսինքն նժարը թեքվեց դեպի Ադրբեջանի կողմ, եւ միջազգային հանրությունը ասել է, թե Մինսկի խմբի համանախագահությունը ասաց, որ եկեք ինքնորոշման հարցը հետաձգենք, իսկ տարածքների հարցը լուծենք։ Էտա ամբողջ պատմությունը, էտա ինչա նշանակում հետաձգել ինքնորոշման հարցը, նշանակում է թողնել անորոշ ապագային, թողնել, ինչպես այնտեղ ասվում էր, կողմերի համաձայնությանը, այսինքն Հայաստանի ու Ադրբեջանի համաձայնությանը, Ադրբեջանի համաձայնությունը պարզա, որ չէ լինելու հանրաքվեի հարցում, այդ է միջազգային հանրության նշաձողի չացնել, այսինքն ստեղ միջազգային հանրությունը չի ասել մյուս դեպքերի նման, որտեղ միջազգային որոշ խաղացողներ, օրինակներ չբերեմ, ասել են չէ ու չէ, պիտի լինի սա, ու դա պարտադրել են կողմերից մեկն ու մեկին, անկախություն են ճանաչել, կամ հանրաքվեի արդյունք են ճանաչել, ու ճանաչել են այդ պետությունը, ու դա դարձել է փաստ, ասենք այն Կոսովոն, ճանաչել են ի հեճուկս Սերբիայի դիրքորոշման, աշխարհի 100 քանի պետություն ճանաչել է այդ պետությունը, եւ այդ պետությունը շփվում է որպես ճանաչված պետություն, այ դա եղել է միջազգային պարտադրանք օրինակի համար։ Շատ բարի, պարոն Եվան, տեսեք, ինչը ինչի նման հեռանկար Արցախյան հարցի բանակցությունում չի ուղղվածվել ընդհանրապես, այլ ամեն ինչ թողնվել է կողմերի համաձայնության։ Գանք դրա, որովհետև երեք զրուցում էի Արցախի հանրության նախկին արտգործնախարարի Միրզյանի հետ, որը խոշոր հաշվով ասում էր, որ ամբողջ բանակցային գործընթացը գնացել է ճիշտ ճանապարհով, 2018 թվականից ամեն բան քանդվել է, խարխլվել է եւ այլն եւ այլն, բայց դեռևս 2016 ներուժումը խնդրում եւ դեռևս 18 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանը հայտարարել էր, որ խոշոր հաշվով փակուղի մտած է բանակցային գործընթացը, եւ փաստորեն դեռևս 2016-ից է պարզ եղել, որ մոտակա ժամանակահատվածում Ադրբեջանը փորձելու է լուծել հարցը ուժային տարբերակով։ Այսպես որ ինենք ասում են, աստիկով է ասել Կարեն Միրզյան Արցախ։ Կարեն Միրզյան շատ լավ ասաց, հետո պիտի արդեն կոնկրետ ասի, այդ նման ես դեզ եմ էլի խնդրում կներեք ձեր աշխատանքի միջամտելու համար, բայց կոնկրետություն պահանջեք, քայլերի հաջորդականություն, ասեք, թող ասեն այս թուղթը դրված էր 18 թվականից հետո, այդ թուղթը փոխվեց մեկ այլ թղթով, նոր թուղթ հայտնվեց, կամ մի լավ թուղթ սեղանից հանեցին, կամ մի վատ թուղթ սեղան բերեցին, գործընթաց առհասարակ չկար, խոսքը չէ, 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 երբ որ ինքը ասում է 18 թվականին ինչ որ բան սխալ գնաց, խալխլվեց, խալխլ, հա, խալխլվեց, շատ լավ, շատ գեղեցիկ բառ է հայերեն, բայց կոնկրետ պիտես այդ խալխլվել ասելով ի՞նչ նկատի ունի բանակցային գործընթաց, չկար, հա, չկար, հա, չկար, մարդիկ չէին զրուցում, այլևս կողմերը չէին զրուցում, գոնե չէ, բանակցային գործընթաց եղել է, եղել է, քանի հանդիպում է, ոնց չկար, քանի հանդիպում է եղել Նիկոլ Փաշինյանը եւ Ալիևի միջև, եթե նկատի ունենք, որ բանակցային գործընթացից արդյունք չկար, այն ժամանակ էլ այդ արդյունքը չկար, ինչի 16 թվականին կար, 17-ին կար, այսինքն չէ, ուզում հասկանամ, այն բանակցային գործընթացը ու՞ր էր տանում, որ այս մի բանակցային գործընթացը ու՞ր տարավ, այն մի բանակցային գործընթացը ոչ միտեղ չէին տարավ, 16 թվականին տարավ պատերազմի, 16, ես շատ շատ կարևոր է էլի, որ մենք 16 թվականի վրա ֆիքսվենք, էլի շատ կարևոր թվական, որտեղ մինչև այդ, եթե մենք խոսում ենք ստատուս քվո երկարաձգումից, մենք դեռ կարող ենք ասել, որ դե հա մեր դիվանագիտական, չգիտեմ, տաղանդի շնորհիվ երկարաձգում ենք, երկարաձգում ենք, ստատուս քվոն պահում ենք եւ այլն, ինչի ի դեպ անազնիվ է ամեն դեպքում Հայաստանի ընտրողների հանդեպ, որովհետև նման բան մեզ ոչ մեկ չէր ասել 98 թվականին, 98 թվականին խոսքը գնում է փաթեթային լուծում բերելու մասին, ոչ թե ստատուս քվոն անվերջ ձգելու մասին, բայց լավ, ենթադրենք, լավ բանակցային ներփություն, լավ ձգել են ստատուս քվոն, բայց չէ՞ որ այդ ստատուս քվոն 16-ին խախտվել է արդեն, 16 թվականի ապրիլյան պատերազմով ստատուս քվոն խախտվել է, Ադրբեջանը հնարավորություն է ստացել ուժով հարցեր լուծելու,
mi hartsum, shat aveli pokher mashtabi lutsela 16 tvakani shoshapela Hayastani zinvats ujeri hnaravorutyunere unetsela voroshaki hajoghutyun marti dashtum yev unetsela voroshaki hajoghutyun banaktsayin protsesum inchi hetevanka yeghela inchi hetevanka yeghela im khorahamuzmamb en vor Serge Sargsyan ugaki herratsela banaktsayin seghanis 18 tvakani Այո, այո, դա է պատճառը, այդ մասին իդեպ արդեն ժամանակն է, որ մենք բաց խոսենք, դա անկյունաքարային հարցերից է եղել, Արցախի հարցը, ասել կուզեիք Ադրբեջանը ասել է այլևս անհնար է Սերժ Սարգսյանի հետ բանակցել հարցը, այսինքն կոնսենսուս է եղել Մինսկի խմբի համանախագահությունը Չի ուզեցել դա անի, կամ չի կարողացել, կամ պատրաստ չի եղել դա անելու, ինչպես որ մենք չենք ուզեցել ու պատրաստ չենք ու չենք կարող դա անել, որովհետև դա չլինելու բան է։ Հանձնել տարածքները ոչ մի բանի, համարձակության մասին է հիմա խոսքը գնում, որ երկրի ղեկավարը պարզապես պատրաստ չի եղել, այսինքն պիտակավորվել, բայց փրկել կյանքեր։ Դուք էլ հիմա տվեցիք ձևակերպում, գնահատական տվեցիք, էլի, որտեվ փրկել կյանքեր, որ ասում եք փրկել կյանքեր, ցանկացած պատերազմի ժամանակ, Արցախյան առաջի պատերազմի, մեր մյուս բոլոր պատերազմի ժամանակ մարդիկ հաղթական ելքով, թե պարտված ելքով պատերազմի ժամանակ կապ չունի, մարդիկ զոհվում են, բայց նախորդ չգիտես դու, կհաղթես թե չէ, այսինքն այստեղ գիտեք այդ պատմական դիլեման միշտ կա, դիմադրել հաղթանակի ակնկալիքով, թե հանձնվել ավելի քիչ կորուստներ ունենալու ակնկալիքով ու չգիտես երբ ճիշտ կլինես, երբ սխալ, ինքը ուղղակի չցանկացավ մտնել այդ բերի տակ պատմական, որին իդեպ հենց ինքն էլ բերել էր, ինքը եւ Ռոբերտ Քոչարյանն էին բերել հանգեցել, մենք չենք բերել դրան, հասկացեք, մենք չենք դրան բերել ժամանակին, նախկին իշխանությունները չեն ունեցել բավարար լեգիտիմություն ժողովրդի հետ ուղիղ պարզ բաց խոսելու։ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի ընտրությունների ժամանակ ուներ անհավանական լեգիտիմություն, անհավանական, ավելի բարձր լեգիտիմություն ունեցել է Լևոն Տեր-Պետրոսյանը առաջին ընտրությունների ժամանակ, ավելի բարձր։ Նիկոլ Փաշինյանը հասկանալով իրավիճակը, ի վերջո գալիս է, փաստաթղթերը բացում է, տեսնում է, վիճակը խայտառակություն է, սակայն պատերազմ է, կամ այդ հողերի սուսի քիչ հազ։ Այո, այդ երկու տարբերակը, կամ պատերազմ, կամ պատերազմ, ընդ որում չկանխորոշված ելքով, այս էլ էլի, նես չի։ Դե ինչ ասել է կանխորոշված կամ չկանխորոշված։ Այսինքն չգիտես ինչ կլինի, դու չգիտես մարտի դաշտում ինչ կունենաս։ Դե առնվազն այդ դեպքում ունենում ես գլխավոր շտաբի պետ, ով քեզ զեկուցում է մարտի դաշտում ինչ։ Դե մա գլխավոր շտաբի պետն էլ զեկուցել է, որ պատրաստ են մարտը մղել առանց մեկ քայլ նահանջ սկզբունքով մինչև վերջ։ Այդ զեկույցը օգոստոսի զեկույցը կարծեմ 20 թվականի։ Շատ բարի, որը մինչ օրս ազատության մեջ է։ Եվ որևէ պատասխանատվության չի ենթարկվում։ Դա այլ հարց է հիմա, որտեղ այդտեղ գիտեք մի քիչ իրավական, քաղաքական ու ռազմա քաղաքական հարցերը խառնվում են իրար։ Այո, այն, երբ որ մենք հայաստանի մենք օրինակ 92 հապկից մենք դրա մասին չենք խոսում։ Օրինակ 92 թվականին էլ, երբ Մարտակերտը գրավված էր, երբ Արցախից մնացել էր, ասենք Գանձասարից մինչև Հադրուտ ընկած հատվածը, Լաչինում խնդիրներ կային եւ այլ, ու ոչ մի 7 շրջան էլ բնականաբար դեռ չկար, վիճակը էլի օհասական էր։ Այսինք շատ դժվար է էլի այդ կուլմինացիոն պահերին, պատմական շրջադարձային պահերին հաստատապես նախորդ ասել, որ դու կունենաս հաջողություն, թե չես ունենա հաջողություն։ Դա կարող է կախված, դա Վազգեն Սարգսյանն այն ժամանակ փրկեց իր վիճակը, իր անձնական ներդրում ունենալով, 500 մահապարտներով, ինքը անձնապես մտավ, եթե ինքը դա չաներ, պարզապես հենց այդ ժամանակ 92-ի ամռանը այդ պարտությունները շարունակվելու էին ու մենք Աստված գիտի ինչ վիճակում էինք հայտնվելու։ Շատ բարի, այսինքն դա այդեղ կամ անձի հրամանատարի, մի հրամանատարը կարող է այդ պահին ռազմադաշտի մի ճակատում մի բան փոխել, կամ ընդհակառակը տապալել ամեն ինչ, ճեղքված կթողնել ու որներ բերում է շղթայական այլ, այսինքն դա նախորդ շատ դժվար է, էլի իսկապես դա կանխատեսելը։ Եթե այդ տարբերակով գնանք, ապա Ադրբեջանը տարիներ շարունակ, իսկ Ադրբեջանը վերջին 25 տարիների ընթացքում պատրաստվել է պատերազմ։ Եվ կան փորձագետներ, մասնագետներ, որ ասում են 1994 թվականի
Հրադադարը դա ճակատամարտի հրադադար էր, պատերազմը շարունակվում էր, պատերազմը շարունակվեց 2020 թվականին, երկրորդ ճակատամարտում հաղթեց Ադրբեջանը։ Հիմա այլ հարց է, թե մենք սա կրկին պատերազմական վիճակում կթողենք, թե ինչ որ նոր ստատուս կստանաստացի թե Բոլոր փաստաթղթերով, ստորագրություններով եւ կնիքներով այս կամ այն մարդկանց նշանակելու կամ հեռացնելու եղել է իշխանության ձեռքին։ Դա հասկանալի է, բայց ամեն նույնիսկ ամեն ինչ ասում, Հայաստանը ունի իր ռեսուրսները։ Բոլորի մասնավ տնտեսական, ռազմական, մարդկային, ինֆորմացիոն դաշտում, կամային եւ այլ որոշ դեպքերում հաշվարկելի, որոշ դեպքերում ոչ։ Մենք 91-ին դա կարող էինք հաշվարկել, երբ սկսվում էր շարժումը, երբ պատերազմը սկսվեց, որևէ մեկի մտքով անցնում էր, որ կլինի այդ արդյունքը։ Չէ, եղավ արդյունք, դա եղավ արդյունք։ Դա ավելի շատ, եթե այդ թեմայով խոսեցինք, այսքան անկեղծ էլի, դա ավելի շատ սովետական շրջանում մեր կուտակած էներգիայի պորտկումն էր, ռազմիդաշտում և կամային որակների ցուցադրումներ, Այդ թվականների սերունդների, այսինքն 60-ականներին ծնված սերունդի, 70-ականներին ծնված սերունդի, կամային որակների արտահայտումներ, որոնք նաև որոշակի ռազմահայրենասիրական ոգով էին դաստիարակվել, ու նաև այդ ժամանակվա աշխարհքաղաքական դասավորությունը, եկեք չմոռանանք, էլ այնտեղ հազար մի նրբություն ա եղել, Ադրբեջանում 3 նախագահ ա փոխվել այդ 3 տարում, հազար մի բան ա փոխվել, հա, ինչպես որ այս ժամանակա հազար մի բան փոխվել, էլի Ադրբեջանի նկատմամբ միջազգային համայնության վերաբերմունքում, այս ընթացքում կապված բազմաթիվ գործոնների հետ, բազմաթիվ Թուրքիա հետ կապված հարաբերություններ, նավթի հետ կապված հարաբերություններ, եւ այլն, եւ այլն, ու Վերջին հանգրվանը եղել է 16 թվականի ռուսական, ինչպես հենց իրենք են դա կոչում, ռուսական առաջարկները։ Հիմա իրենք պետք է հստակեցնեն, էլի մեղադրանքը որն է, այդ առաջարկները ընդունելը թե չընդունելը։ Փաստն է նա, որ այդ առաջարկները կամ ուղղակիորեն չեն ընդունվել, կամ փորձ է արվել դրանց ընդունել, դրանց կիրարկումը հնարավորինս հետաձգել, որովհետև անհնար է դա Դա իմ համար էլ է անպատկերացնելի մի բան, այսինքն Որովհետև մեր մեջ դրված էր ոչ մի թիզը դա ընդունելի գաղափարախոսություն։ Նույնիսկ ես մի բան, մի նրբություն էլի ձեզ ասեմ, նույնիսկ եթե մի պահ պատկերացնենք, որ իրենք այդ ժամանակ գային ասեին, չէ, կարգավիճակի դիմաց, նույնիսկ էլի ես մենք դրանել էինք անպատկերացնել, այսինքն հանրությունը լայն շերտերը դաստիարակվել են 20 տարի ոչ մի թիզականության ոգով։ Արի Երևան, բայց եկեք քննարկենք հիշխանությանը, որ ունի անհամեմատ ավելի լուրջ տեղեկատվություն, քան լայն հասարակությունը, ունի ազգային անվտանգության ծառայություն, հետախուզություն, տեղեկատվություն, նախարարություն, բայց գործ ունի, ասեք, հասարակական կարծիքին, տեղեկատվությունը տեղեկատվություն, բայց գրեթե անհնար է հասարակական լայն զանգվածների կարծրացած կարծիքին դեմ գնալը։ Մեկը ես, որ իմ վրա եմ վերցնում, ես որպես սովորական քաղաքացի, ասենք իմ համար էլ դա անընկալելի մի բան կլիներ։ Նույնիսկ պատերազմի օրերին դա ինձ համար անընկալելի։ Նույնիսկ հենց դրա մեջ է, դրանում է պայմանավորված, պարոն Եղան, որ պիտի ոչ պոպուլյար որոշումներ կայացվեն, որովհետև եթե մենք գնում ենք դա ոչ թե կլիներ ոչ պոպուլյար որոշում, դա կլիներ քաղաքական ինքնասպանություն։ Ոչ, կիրարկման ոչ ենթակա որոշում, դա կարող է չհնարավորել, չլիներ իրականացնել։ Նիկոլ Փաշինյանը երբ խոսում է հասարակության հետ, խոսում է ընկալելի լեզվով։ Մենք սա խոստովանում ենք, չէ՞։ Մարդկանց համար ընկալելի լեզվով։ Այդ հարցում ես վախենամ, որ նույնիսկ իր ռեսուրսը չհերիքեր, որովհետև իրավիճակը այն աստիճանի խայտառակ էր, որ նույնիսկ իր ռեսուրսը չէր հերիքելու, և վերջին հաշվում մենք գիտեք ինչ ենք ունենալու։ Այս նույն իրավիճակն ենք ունենալու, երբ էլի գլխավոր շտաբի պետը ասել է, չէ, ինչ ես, ինչ, մենք պատրաստ ենք, ոչ մի քայլ հետ, ես ինչ ասում։ Եկել են, ասում են, ես այդպես ասող չլինի հիմա գլխավոր շտաբի պետը։ Չէ, բայց այդ ոչ թե ասող չլինի, այլ այդ ասելու հետևանքով դու դա չես կարող իրարկես, ոչ թե ինքը ուղղակի ասում է գլխավոր շտաբի պետի խոսքը, մենակ ասել չի, նշանակում է զորքնել չի անում ոչ մի, այսինքն դա չես կարողանում իրականացնես, բանակի մեջ արդեն դա է մտած, որ Ես քաղաքական իշխանությունը եկել է մի վատ բան ա ուզում անի։ Այո, շատ հստակ հարցնամ, եթե դեմ չէ։ Ու դա ենյակ սերմանում, նույնիս կրվի ժամանակ էին դա ասում, ասում էին մի կրվեք, ինչ է կրվում, որոշված ամեն ինչ։ Շատ հստակ հարցնամ, եթե օրինակ լիներ, այսպես ասենք, Ռոբերտ Քոչյանի կամ Սերժ Սարգսյանի իշխանությունը պատերազմի ժամանակ ինչ էր փոփոխվելու։ Որոշակի մոդելավորում կամ սենարներ կան։ Սերժ Սարգսյանի դեպքում ասեցի ինչ։
Petka gnar, petka gnar, lucumnerin. Asic da anzi hai ce, asic can umishkhantsun uzuma lini. Es mi kis tala tu unes ko ko hnaravorutyunere. Aselikes ta, pa, et hnaravor ayker zevakerpe. Եթե 2018 թվականի հանգրվանից հետո 2020 թվականի պատերազմի ավարտի հանգրվանը ինչպիսին կլիներ, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կլիներ, Շուշիի գրավումը կլիներ, որովհետև շատ խոսակցություններ կային, ասում էին Ադրբեջանը նպատակեր պլան մաքսիմում էր դրել գալ հասնել Շուշի, որովհետև դա խորհրդանշական քաղաք էր, եւ ինքը կաննելու էր միմիայն այն պահին, երբ մտներ Շուշի։ Այն դեպքում, երբ որ Վլադիմիր Պուտինը իր հայտնի հարցազրույցի ժամանակ ասում է, ես առաջարկել եմ, ինձ մերժել են։ Չէ, բայց առաջարկել եմ ինչ։ Առաջարկել եմ կանգնացնել պատերազմը։ Շուշի մտնելու գնով։ Այդ դա չի ասում։ Ոչ չի ասում, ասում է փաստականները պիտի վերադառնան Շուշի։ Հա թե դա մտնել չեք համարում։ Հա թե 10,000 հոգի ադրբեջանցի, որ մտնում է Շուշի, այնտեղ մի հատ էլ ինչ-որ մի ոստիկ, հասա ոստիկան գնի։ Դե ո՞նց է մնում էլի ձեզ։ Ես ուզում հասկանամ էլի, ասենք ո՞նց, չէ, եկեք մտ, եկեք իրական կյանքում էլի դա պատկերացնենք։ Ասենք ո՞նց է մնում ձեզ 10,000 ադրբեջանցի, եթե ապրում է Շուշիում։ Հետ քաղաքապետը իջացիա լինում, սկսենք այդտեղից։ Պետք է քաղաքապետ, չէ՞, դրի այդ քաղաքը։ 10,000, այս կողմից 1,000, արդեն եղավ ադրբեջանցի։ Լավ, ենթադրենք լավ, այնտեղ մի դրոշ էլ դրած լինի, Արցախի դրոշը։ Իրական իշխանություն այդ քաղաքում ո՞մը կլինի։ Ասենք դուք Շուշիում եղել եք, չէ՞։ Ով ձերքում ձերքը։ Փոքր, շատ փոքր սահմանափակ տարածքով քաղաք է ինքը։ Հա, պատկերացրեք, այդքան տարածքում 10,000 ադրբեջանցի է փողոցներում շրջում։ Նախ այնտեղ հապես հայկը մնա, թե չէ մնա, սկսենք այդտեղից, այդ մեկ։ Նույնիսկ եթե մնա իշխանություն, իշխանություն ասված է, այդ բանը չի է, պաշտոնի վկայականը չի, որ ցույց է տալիս, ասում ես, ես ունեմ իշխանություն այստեղ։ Դա քո իրական ազդեցությունն է սոցիումի վրա։ Իրական փողոցում դու դուրս ես գալիս, բոլորը ադրբեջանցի են քո առաջ կանգնած։ Դու ի՞նչ իշխանություն ունես։ Այսինքն քո իշխանությունը ո՞ն է։ Քո իշխանությունը այն է, որ Շուշին գտնում է քո վերահսկողության տակ։ Ո՞նց էլ գտնվում քո վերահսկողության տակ։ Էլ ո՞նց է գտել, էլ դա ի՞նչն է քո վերահսկողությունը։ Հա, այն տենտեղ է, հասարակական կարգը զենքերով Արցախի ոստիկանությունը, այդպես չի լինում այդ դեպքում։ Դա արդեն պետք է քննարկվեր, դա արդեն այդ պահին պետք է քննարկվեր, բայց նույնիսկ այդ դեպքում, ասենք որ ոստիկանին բռնեցին զենքը ձեռից, ասենք մի 100-200 հոգով վերսեցին, ասեցին դուրս արի ես քաղաքից։ Բայց մենք չենք մոռանում, որ Լավրովյան պլանի մեջ հստակ գրված էր նաև խաղապահների մասին, ասել կուզեմ, եթե հակամշուշի հիմա ժամանակով է արդեն հետ գնացիք, մենք հիմա խոսում ենք 20 թվականի հոկտեմբերի 19-ից, այդտեղ էլ արդեն Լավրովի պլան բան չկա, մենք խոսում ենք իրավիճակային լուծումից։ Այդ պահին Ռուսաստանի դաշնակցության նպատակը այսպես թե այնպես ռուսական կոնտինգենտ Արցախի տարածքում ունենալ։ Եթե մենք ժամանակով հետ ենք գնում, այսինքն ոչ պատերազմական ժամանակներ, հա, այդտեղ արդեն այլ հարց է։ Այո, այդտեղ արդեն խաղապահներ եւ այլ, դա արդեն ավելի երկարաձգվում է, բայց նույնիսկ եմ ասում, այնտեղ էլ կա 7 շրջանների հարցը։ Այսինքն նորից այդ ամեն իրավ, ամեն ցանկացած իրավիճակին քո վճարելի գինը այսպես թե այնպես անընդունելի է լինում։ Հիմա անդիմությունը ճիշտ է ասում, որ ասում է պատերազմ լիներ, նույնն է լինելու իրավիճակը, պատերազմ չլիներ, նույնն է լինելու իրավիճակը։ Այդ դեպքում ինչու գնացինք պատերազմ։ Լիներ պատերազմ, թե չլիներ պատերազմ, նույն իրավիճակում արդյոք տենք ստանալու։ Մենք չգիտենք, այս մի ժամ, ասում, ահագին երկար ժամանակ։ Մենք դա նախորդ չգիտենք։ Նախորդ ոչ հիմա այսինքն ձեր ասածը ցանկացած պատերազմի մասին, մենք քանի պատերազմ ենք վարել, չէ՞, քանիսում ենք պարտվել, քանիսում ենք հաղթել, այսինքն ոնց թե նույնը լինելու, դա մի անգամ ես դու դրա միջով անցնում եւ դու չես կարող ասել, որ նույն հիմա ասենք ոնց որ ասեք խոսքս դրա մասին չէ, բանի ավարելի ճակատամարտը լինել է, նույնը չլինել է, նույնը մենք ցանկում առաջարկում են, ասում են կամ դուք առանց կրվի եք տալի, կամ կրվով եք տալի։ Կրվով եք տալի, էլ արդեն չի լինում, էլի։ Կրվով եք տալի չի լինում, կրվի արդյունքը որտեղ ոչ ոք չգիտի, կրվով տալը ո՞րն է։ Եվ որ մի բանը կրիվ է, դրա արդյունքը չգիտես։ Ոնց է, որ սովորական կյանքում, չէ՞։ Եթե ձեզանից մի բան են ուզում խլեն, չէ՞, կամ տալիս եք, կամ եթե չեք տալիս, մտնում եք կրվի մեջ ու չգիտեք, կծեցեք, թե կծեցվեք։ Եթե նախորդ դուք չգիտեք, համակարգի ինչպես մեր բոլ մեկ հիմա արդարապատում նախորդ հաստատ գիտեիք, որ հաղթելու ենք։ Մենք 100% դա կրիվ է, որ ելքը կանխորոշված չէր, բանում, բաշապարանում, գիտեինք, որ հաղթելու ենք, ով կարող է դա ասել, դա այդ պահի քաղաքական ռեկավարության, համաժողովրդական մոբիլիզացիայի, որոշ տաղանդավոր զորավարների շնորհիվ մի քանի գործոն համընկավ իրար, որոշակի նաև այո արտաքին աջակցության պայմաններում, ես մասին հիմա այդքան էլ չի խոսվում, հնարավոր եղավ այդ հաղթանակը, մի բան, որ այլ տեղերում
հնարավոր չեղավ, օրինակ, այլ ճակատամարտերում, բայց մենք նախորդ չենք կարող կռվի մեջ մտնելուց առաջ դա հաղթել, թե չենք հաղթի։ Ընդ որում հիմա իրանք ինչ են առաջարկում, օրինակ հիմա բանի, հիմա որ ասում են, չէ, օրինակ գնացեք, բան, մի խոսեք թուրքերի հետ, օրինակի համար։ Մի խոսացեք ադրբեջանցիների հետ, բայց այլ ընտրանք դա ինչ են առաջարկում։ Չէ, իրանք չեն ասում մի գնացեք։ Իշխան Սաղաթելյանը ասում է, մենք ադրբեջանցիների հետ ենք խոսել ու թուրքերի հետ ենք խոսել ու պարզապես իշխանությունը եւ Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա, որովհետեւ ինքը պարտված ղեկավար է, ինքը չի կարող այն դիրքերից խոսա, որ դիրքերից մենք խոսենք։ Դե այդ դիրքը որոշումա ժողովուրդ է, այլ ինձ այդ ամբողջ հարցը։ Այդ դիրքը ոչ թե որոշում են մարդու հասակով, մարդու աչքերի գույնով, դեմքի արտահայտությամբ, քթի մեծությամբ կամ ձայնի տեմբրով, այդ որոշում են ընդրկության արդյունքներով են որոշում, եթե 680,000 ձայն հավաքել, 680,000 ձայն հավաքել դաշնակցությունը, բայց իրենք պիտի խոսեն, բայց մենք չենք խոսում։ Այո, մենք եկանք, հասանք մեր հարցազրույցի վերջում քաղաքակրթական բախմանը, երբ բախվում են մարդիկ, ովքեր գալիս են իշխանության եւ երբ իշխանությունը ուզում մարդիկ ու բերում են իշխանության։ Դե դա ես, հա, բերում է ժողովուրդը, գալիս է իշխանական ինչ-որ խումբ, ճիշտ է, կամ ինչ-որ քաղաքական խումբ։ Մենք հանգում ենք քաղաքակրթական բախմանը, տոտալիտարիզմի եւ ժողովրդավարության։ Քաղաքական եկեք քուչենք դա։ Քաղաքակրթությունը իմ ասած ավելի իմ պատկերացումով ավելի կոմպլեքս, ավելի կոմպլեքս է։ Որովհետեւ դա սովորական քրթական բախում է ստացվում։ Ո՞նց է այս բառակային, մեր բառակային ուժը քրթական կամ պարզապես քաղաքական, բայց ոչ քաղաքակրթական։ Բայց եւ այն անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ դիտակ եկաք մեր ծաղավար։ Ես հիշեցնեմ, որ ծաղավարում յուրընկալել էի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանին։ Մնացեք մեզ հետ, շարունակում ենք։ Հայաստանում փաստորեն ժողովրդավարություն ունի պաշտպանության և հանրապնդման կարիք, սակայն կարևոր է նաև շեշտադրել համատեքստը։ Հայաստանում ժողովրդավարությունը կարծես հակադրվել է ազգային շահերին, այսպիսի տպավորություն է ամեն դեպքում ստեղծվում, տարբեր քաղաքական մանիպուլատիվ նպատակներով ու նկատառումներով ժողովրդավարությունը, քաղաքացիականությունն ու ազատությունը հակադրվել են ազգային անվտանգությանը։ Ինչդեռ դրանք Հայաստանի համար պետք է լինեն ոչ թե հակադիր, այլ փոխլրացնող իրողություններ։ Միաժամանակ այդ հանգամանքը պետք է հաստատվի կենսագործունեությամբ, ոչ թե ռետորաբանությամբ։ Իսկ դա իր հերթին նշանակում է, որ ժողովրդավարությունը պետք է իբրև կենսագործունեության միջոց Հայաստանին բերի թե զարգացման բարեկեցության, թե անվտանգության պաշտպանվածության նորմակարգ։ Գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ քննարկելու ենք, թե ինչ դեր և նշանակություն ունի ժողովրդավարությունը մեր պետության կյանքում։ Անչափ շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, որ ժամանակ գտաք և եկաք։ Այսօր Երևանում կայացավ Freedom House-ի կողմից կազմակերպված ժողովրդավարությունը Հայաստանում ֆորումը, որին մասնակցում էին
Armenian երկրների մի շարք դեսպաներ է, թվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին եւ Ամերիկյան դեսպանը Անդրեա Վիկտորինը եւ ցավալուն ելույթով հանդես եկավ նաեւ Նիկոլ Փաշինյանը, ով որոշակի հանգամանքներ բերեց դաշտ ասելով, որ 44-օրյա պատերազմից հետո փաստորեն հենց ժողովրդավարությունն էր, որ թույլ տվեց տայում պահել պետականությունը, հակառակ դեպքում եթե չլիներ այդ ժողովրդավարությունը, մենք գուցե կորցնեինք մեր ինքնիշխանությունը։ Ինչ կարևոր, ինչ նշանակություն ունի ժողովրդավարությունը Հայաստանի համար, մեր պետության եւ պետականության այս շրջափուլում ձեր կարծիքով։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար, նո այդ մեծ թեմա է, կարող ենք օրերով խոսալ, պետք է ասեմ, որ ես էլ հրավերված եմ այդ միջոցառմանը, ցավոք քանի որ նոր վերադարձա Իտալիայից, շատ կարևոր կոնֆերանսից չկարողացա մասնակցել, բայց միջոցառումը կարևոր էր, շատ կարևոր է, որ վարչապետը ելույթով մեծ ելույթ ունեցավ, նաև բարձրացրեց այն հարցերը, որոնք շշակվում են հասարակության մեջ։ Իրոք հասարակության մեջ այդպես ներմուծվում է գաղափար, այնայեք ավտորիտարիզմը Ալիևը օգտագործեց, մեզ կարողացավ հաղթել, մեր դեմոկրատիան չդիմացավ եւ այլ, դա օգտագործվում է ոչ միայն մեզ մոտ, օգտագործվում է հակադեմոկրատական ուժերի կողմից Ռուսաստանում, չգիտեմ, այլ երկրներում, դա օգտագործվում է, դա քարոշչություն է։ Ես պետք է ասեմ, որ այդ միամիտ մարդկանց, ովքեր կարող է խապնվեն այդ քարոշչությամբ, որ մենք պարտվեցինք ոչ թե այլ պատճառով, որ մեզ մոտ ժողովրդավարությունը այլ ավտոկրատիա էր Ալիևի մոտ, այլ այն պատճառով, որ Ալիևին աջակցեցին եւ Թուրքիան, եւ Ռուսաստանը։ Հասկանում եք, Հայաստանը լավ երկիր է, հայ ժողովրդը պինդ ժողովրդ է, բանակը վատը չի, ինչքան էլ չենք ասում թերությունների մասին, բայց ներեղություն եմ խարդում, Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, դրանց դեմ խաղ չկա, երեքի դեմ պայքարել փոքր Հայաստանը չէր կարող, պայքարեց, դրա համար 44 օր դիմացավ, բայց ոչ ավելին, ու հաշվի առնելով, որ Ռուսաստանը շատ բան գիտեր Հայաստանի մասին, մեր թույլ կողմերը, մեր ուժեղ կողմերը, ավարտվեց նրանով, ինչով ավարտվեց, ուրեմն մեր ժողովրդավարությունը ոչ մի կապ չունի դրա հետ, մեր դեմ լուրջ ուժեր համախմբվեցին, այստեղ մենք պետք է մտածենք, այդ ինչ բաց թողեցինք, որ այդպես ստացվեց արտաքին քաղաքացիական ոլորտում, ու դա ժողովրդավարության կապ չունի։ Ավելին ասեմ, եթե չլիներ ժողովրդավարությունը, այդ մտքի հետ վարչապետի համաձայն եմ, ավելի լուրջ հետևանքներ կլինեին։ Ինչպիսի։ Ես, նո, վարչապետը կոնկրետ կորուստի մասին ասեց, անդտանգության։ Ես կասեի, որ Ղարաբաղի հարցում էլ վերջնական կլուծվեր, ես ներողություն եմ խնդրում, հասկանում եմ, հայ ժողովուրդը հասկանում է ինչի վրա ակնարկ են անում, վերջնական, Ղարաբաղի հարցը լուծված չէ, մենք կարող ենք պայքարել, կարող ենք հարցեր դնել, եթե չլինել ժողովրդավարություն, միգուցե այդ ինչ որ կա այսօր, դա էլ կկործունենք։ Ուրեմն միտքս նրանում է, որ հենց ժողովրդավարությունը բերեց նրան, որ մի քիչ մենք միջազգային աջակցություն ունեինք պատերազմի ժամանակ ժողովրդավարական երկրների կողմից, Միացյալ Նահանգներ, Եվրոմիություն, առանձին երկրներ, Հոլանդիան, հիշում եք, Լյուքսեմբուրգ, Լիտվա, լիքը, նո, Ֆրանսիայի մասին չեմ ասում, այդ աջակցությունը թե չլիներ դիվանագիտական, քաղաքական, միգուցե էլ ավելի, բայց ինչի իրանք մեզ աջակցում են, դրա համար, որ մեզ մոտ ժողովրդավարություն է, որ դա պատերազմ էր նաև ժողովրդավարության դեմ, ուրեմն ժողովրդավարությունը հակառակը աջակցում է, ու մյուսը, լավ, այդ կամ միամիտ չենք, չէ, մենք բոլորս ու մեր հասարակությունը այդ կողմից բավական էլ ջոկող է, Ադրբեջանը ունի նավթ, գազ, հետո գործոն է, օգտագործում է, կարողանում է, մենք ինչ գործոն ունենք։ Ու մենք ունենք Ռոբերտ Քոչյան գործոն, որը Վլադիմիր Պուտինի ընկերներ ու կարող էր համոզել, որ իրոքուտ մեզ լուծվեր հարցը։ Ավտորիտար համակարգ, բայց ընկերություն, որը հասկանալի է Վլադիմիր Պուտինին։ Նո, առաջինը, եթե այդ ընկերությունը այդքան պինդ էր, թող Ռոբերտ Քոչյանը գնալ պատերազմի ժամանակ համոզել, որ իրոքուտ մեզ, քանի որ պաշտոնով չի ընկերությունը, իսկական ընկերությունն է, պաշտոնով չի։ Ուրեմն ինքը այսօր պաշտոն չունի, բայց կարող էր պատերազմի ժամանակ առանց ին գնալ, առանց համաձայնեցնել ոչ ոքու հետ, ու եթե կարողանար այդ գիծը աշխատեր, կլուծեր, բայց չգնաց, ուրեմն գիտի, որ չէ, հասկանում էր, որ չի կարող լուծել, քանի որ այլ հանգամանքներ, ուստեղ
et mitka ies hascanum em vor iper ete lav lines Rusastani heto i okut kes et nshanakume vor et martik ughaki chen hascanum vor global popokhutsuner en gnum orinak et global popokhutsuneri ait gitsa bajanarar da jorthavarutsunn e u avtokratsian e orinak em asum hascatsak che tes Vladimir Putin-a chajaktsets mes tarber pacharderov տարբեր պատճառներով կարող են քննադատել, բայց ճաճակցեց ոչ միայն մեկ գործոնի համար, նաև այլ գործոնի համար, որտեղ ժողովրդավարությունն է, ու ով էլ լիներ այդ պահին իշխանությանը, քանի որ նույնիսկ վատ ղեկավարը չէր կարող ջարդել ժողովրդավարությունը Հայաստանում, ուրեմն ես կարող եմ շատ ու շատ արգումենտներ բերել, որ Ռուսաստանը այնուամենայնիվ այդ քայլերը կանել, բայց այնուամենայնիվ գլխավորը ուրիշ է. Ռուսաստանի շահերը համընկան Թուրքիայի հետ։ Այլ հարցերում, այլ։ Հիշում եք, ես մոտավորապես մի երեք շաբաթ առաջ ձեզ հետ ինտերվյու ժամանակ ասացի, որ Ֆինլանդիայի և Շվեդիայի անդամակցությունը ժամանակի հարց է։ Ժամանակի հարց է, բայց ես ասացի, որ Թուրքիան դեմ կլինի։ Այն ժամանակ ընդհանրապես Թուրքիա ռեակցիաց ոչ ոք բան չէր, ասա առաջինը ես ասացի։ Տեսակ Տեսեք, հիմա Թուրքիան վետո է դնում։ Ես չեմ բացառում, որ վետո դնում է ոչ միայն այն պատճառով, որ Ամերիկայի հետ կապված խնդիրներ ունի, դա շանտաժ է, որ Ամերիկան այդ խնդիրները լուծի, կամ այլ այս ձևի, նաև Ռուսաստանի հետ։ Առևտուր ունի քաղաքը։ Նաև առևտուր ունի Ռուսաստանի հետ։ Չի բացառվում, որ նույն Թուրքիան վաղը ասի, դե լավ էլի Պուտին ջան, դե հասկացանք քեզ էլ, դե վերջնական լուծի Ղարաբաղի հարցը Ստեփանակերտեն ենթարկացրու, ես էլ այս բլոկը կշարունակեմ։ Այ այդպես էր միջև պատերազմ։ Ինչ էր ասում Թուրքիան։ Ռուսաստան, դու ուզում ես ընդեղ Սիրիայում շահեր ունես բանման, այդ շահերից ես քեզ դու ուզում ես դու ուզում ես, որ ես թուլացնեմ ՆԱՏՕ-ն, Պուտին ասում է, հա, թուլացրու, դե ես 400-ը ես կարդեմ, կթուլացնեմ, բայց մի բան պետք է լուծես, էլի, այն տարածքները Ղարաբաղի շուրջ պետք է տաս։ Հասկանում եք, այդպես մեծ դա խաղեր են, մեծ գործոններ են, որ այն փոքր գործոնը, որ մեզ մոտ ժողովրդավարությունն է, ինչ որ դա խանգարեց, այդ փոքր գործոնը համեմատ այս մեծ գործոններից, ուրեմն այդ տարածողը ժողովրդավարության դեմ, այդ ստերեոտիպները, բաները շատ վտանգավոր գործ են անում հայ ժողովրդի դեմ ուղված, ու գիտեք, եթե տարածողները դրսից են, ես հասկանում եմ, հիբրիդային պատերազմ է, ամեն օր ինչ որ Ալիևը բան է ասում, մյուսները բաներ են ասում, որ մեզ մոտ անընդհատ լարվածունը լինի, չէ, Էրդողանը մեկ ասում է, մեկ Ռուսաստանի տարբեր դեմքեր խոսում են, ու մեզ հաճախ դա դուր չի գալիս, ու լարվում է վիճակը Հայաստանում, բայց որ ներսի մարդիկ այս ձևի բաներ են անում, շատ վտանգավոր է դա, ապակայունացնում են երկիրը, թուլացնում են երկիրը, ես ասեցի նորդ Իտալիայից վերադարձը, 5 թե 6 օր ստեղ չէի, երբ որ ես գնում էի, միջիկ դեռ կային, բայց չեք պատկերացնում այդ տարբերությունը, նորմալ երկրից գալը ու այս լարվածությունը, ո՞նց է դիմանալու այս ժողովուրդը, ո՞նց ենք մենք դիմանալու, հիմա դրսից ճնշման մեջ ենք, պրոբլեմ, այդ արեստական, մենք ժողովրդավար երկիր ենք, քաղաքական ուժերի իրավունք ունեն երթեր կազմակերպելու, ակցիաներ անելու, չգիտեմ, հանրահավաքներ կազմակերպել, իրենց բողոքի ձայնը բարձրացնել, օրինակ Լիտվայի նախագահը եկել էր Բաղրամ 26-ի դիմաց, հենց այցի պահին, երբ որ Լիտվայի նախագահը մտնում էր նախագահական նստավայրը, դիմադիրները դրսում գոռում էին որոշակի հայտարարություններ, ասում էին որոշակի, այնչեստում էին որոշակի գնահատականներ, սա հիմա օգտական է մեզ, թե ոչ, ի վերջո ժողովրդավարություն է, չէ, ցույց տալիս Հայաստանը, գիտեք, նորից համաձայն եմ ձեզ հետ, որ ժողովրդավարությունը լավ բան է, պայքարում եմ, եւ բայց գիտեք, հիբրիդային պատերազմը ինչով է հետագրքիր, ապա հիբրիդ, այ մարդիկ ասում են, այդ ի՞նչ է, որ խոսում են հիբրիդային պատերազմ, օրինակ պատերազմ մենք միշտ ինչ ենք պատկերացնում, տանկերով, զորքերով մեկը մյուսի դեմ դուրս է գալիս, կործանիչները օգտագործում է, այն մյուսը արտիլերիան, այ պատերազմը, հիբրիդային պատերազմը անպայման չի, որ քո դեմ զորքով գնան, օրինակ ինֆորմացիոն ֆեյքերի տարածում, ինֆորմացիոն ներխուժում, քո ինֆորմացիոն դաշտ, օրինակ մենք պաշտպանված չենք, չէ, ինչ զիբիլ կա Ռուսաստանի հեռուստալիքներում, նայում է ժողովուրդը, ադրբեջանականինն էլ ապրեք, չեմ ասում, որ
selecția, mitum navorane, evaluare, băi, spet că mătați în pașpanțoane mari. Et vonța Germania, în Germania e democrată, când e kirchka, e kek, irerch haping. Șveția, it's Norvegia, it's tugide, kima, sa mana pagum nermat srețin. Sputnika, arkelvat. Așa te de sputnika, e tot alea. Păi, sunt cei, duc aroc formal, asel, et incha sa mana pagum. Cani vor da, zelemenerce, da, propagandista, can mechan. Aha. Ուրեմն ժողովրդավարությունը պահանջում է նաև պաշտպանություն. Օրինակ, երբ ես ասացի ինֆորմացիոն, հիմա ուրիշ, ես տեսնում եմ հիբրիդային պատերազմ, այդ միտինգները օգտագործել հենց ժողովրդավարության դեմ, ինչի մասին մենք ասել ենք, ես իմիջիայլս լսեցի, որ ինչքան հասկացա վարչապետ այդ միտքը ասեց, չէ, ելույթում, բայց այդ մենք միջև էլ էլ ասում ենք, այո, ես դա համաձայն եմ, որ այնուամենայնիվ պրիմիտիվ սահմանափակում պետք չի մտցնել, այս դեմ եմ, բայց օրենսդրություն կա, ստուգեք այդ որտեղը, այդ որ փողերով այդ մարդիկ, հա թող ստուգեն, ինչու չեն ստուգում, այդ այս իշխանությունը էլի թույլ կողն է ու կոչեմանում, ստուգեք, չէ, գիտեք, բան չեմ ասում. Մարդիկ զոր ու գիշեր հեռուստալիքներով ինչո՞ւ բան անում են։ Որտեղից են այդ գումարները։ Որտեղից են այդ գումարները։ Նույնիսկ իշխանություն այսօրվա չի կարող իրան թույլ տա, չգիտեմ, ինչ որ կանալներ փակել։ Բոլորս գիտեմ, ով է, ով ինչ է Հայաստանում։ Բոլորս գիտեմ, որ այս իշխանությունը այդ հնարավորությունը չունի։ Այս որտեղից այդ մարդկանց։ Հասկանում եք, այ հենց դրա համար է, որ երբ որ ասում են կոռուպցիայի դեմ պետք է պայքարես, որ կոռուպցիոն փողերը այս ձևի հետ չգան։ Մյուսը կները կա քաղաքական մշակույթ, օրինակ ընդդիմադիրները միշտ ներկայացնում են ծրագիր, որը ասում են իմը լավն է, սրանցը վատն է, դուք ծրագրային բան լսել եք, բացի մենք ոչ մեկից ծրագրային բան չենք լսում, պարոն Նիկոլ, չէ, ես համաձայն չեմ, իշխանությունների հետ չեմ ասում, բոլոր հարցերում համաձայն եմ, բայց իշխանությունները ներկայացնում են, ու մի հատ հիշեք Նիկոլ Պաշինյանի ելույթները հեղափոխության այդ վերջի փուլում, ես հիշում եմ ժամերով ներկայացնում էր կոնցեպտը, ինչի՞ մասին է խոսքը, հետի բա գիտեք, հետի թվով իրոք շատ բաներ մոռացվում են, բայց ես հիշում եմ, նույնիսկ ես հիշում եմ, հիշում եք երկու շատ սկզբունքային ինքը ելույթ ունեցավ, մեկը Վանաձորում, մեկը Գյումրիում, երկուսում էլ ես մասնակցել եմ, քանի որ Նիկոլ Պաշինյանը ասեց, այնտեղ ես սկզբունքային բաները կասեմ, եկա ծրագրեր են, ում հետ պետք է աշխատենք, ում չաշխատենք, այն ռեֆորմներ, ուրիշ բան, այ եթե դուք ասեք, բոլորը կատարել են, չէ, բայց են հիշում եք այդ կապված դատաիրավական համակարգի եւ այլն, վեթինգ եւ այլն, շատ բաներ կան, որ լուրջ որ այնտեղ նաեւ էմոցիոնալ մասը կար, այո, քննադատող, դատապարտող, բայց եկա կոնցեպտներ են տալիս, ինչի մասին է խոսքը, հիմա դու այդ կոնցեպտը լսում ես, բացի դրանից որ ուզում են անել, ասենք թրկացում, եւ ես այդ միտքը առաջի անգամա որ չեմ ասում, ինչու եմ ասում, կրկնում կասա, կարծես թե հասարակ միտք եմ ասում, բայց ես ասում եմ, նույնիսկ երբ որ դու դուրս ես գալիս, երբ որ բոք ես անում, գա փարախոսուն ասա, այդ ինքնապնպատակ չի, չէ, ու մյուսը ասում են դա կեղծ օրակարգ է, պարոն Գրիգորյան, գա փարախոսուն ուզել, հիմա ծրագիր ուզել է, կեղծ օրակարգ է, թիվ 1-ը թիվ իշխանապահությունը Նիկոլ Պաշինյանի հերացումը, հետո արդեն ասենք ինչա, ահա, այ այդ լոզունգներով պայքարում էր այն նույն մարդիկ, չէ, անցած տարի ընտրությունները անցկացվեցին անցած տարվա հունիսին, ժողովուրդը պատասխան տվեց։ Եթե որ ասում են ինքը պետք է հեռանա, այս չի անում, այն չի անում, դավաճանեցի վալյոր, ժողովուրդը պատասխան տվեց։ Այս ժողովրդավարությունը մարդիկ չեն հասկանում, ժողովրդավարությունը նա չի, որ ինչ ուզում ես անում ես, եթե ուզում ես մեկի գլուխը ջարդում ես։ Ոչ, դա ժողովրդավարություն չի, դա հանցագործություն է։ Ժողովրդավարությունը նա է, որ եթե այդ ճգնաժամը մենք չենք կարող լեզու գտնել տարբեր քաղաքական ուժեր, գալիս են ընտրություններով լուծում են։ Լուծվեց մեկ տարի չէ անցել, լուծվեց ընտրություններով, լուծվեց մարդիկ, ասում են, որ Նիկոլ Փաշինյանը չի ասել, որ ընտրությունների ժամանակ ծրագրով չի ներկայացել, որ անկլավների հարց է քննարկվելու, որ այսպես ասենք Արցախի կարգավիճակի սանդղակը իջեցվելու, հիմա ասում է եւ իրավունք չունի, քանի որ չի ասել ընտրությունների ժամանակ, որ ծրագրում նման բան կա, հիմա իրավունք չունի ինքը Հայաստանի անունից եւ անկլավների հարց քննարկել եւ սանդղակի իջեցման հարց քննարկել, այդ դեպքում որքանով է լեգիտիմ ընդդիմության, ես ասեմ, այո, ինձ էլ ինչ-որ ման դուր չի գալիս, նորմալ է, վաղը չեմ այսօր կլինի իշխանություն, որը ինչ-որ թեզեր առաջ կքաշի, հետո երբ որ իրականացումը մանը հասնի, մենք դիտողություն կունենանք, ու ես ձեզ ասեմ ուրիշ կոնտեքստով, Նիկոլ Պաշինյանը իրոք այդ
campania e jamanak, nahantrakan, aia e întrucât, și jume ca să merg. Menke gânang, haucun asta te du, menke zumeng haucun. Pandumem vor esorel, mec masă joorti, dragovna kitsne. Urișbane, ai tu clavas, ai nuansnere. Ասենք սահմանակը ինչ է ցնելու իմ միջոցով ես ձեզ ասեմ դա չգիտեմ որքանով է նյուանս եթե ոչ չափազանց կարևոր բան դու գիտեք ես օրինակ չգիտեմ Երևան քաղաքի անունը փոխելը կլիներ նյուանս ընտրությունների ծրագրում օրինակի համար եմ ասում կամ հիմնը փոխելը բայց սահմանակի ինչ է ցնելու որքանով է դու ճիշտ եք ասում բայց ստեղ ես բացատրություն ունեմ իշխանությունները պարտավոր է բացել փակագծերը որ այս ձևի հարցեր չառաջանան ինձ մոտ էլ առաջացավ հարց Vor Nicol Pașinian asume că nu merg haucan, baiți cer bați un pagățere, și mă scăseți bațel. U iese la asume, baiți et mandata, merg ce întreve. Hamadzenem. Hima e vor iese harțele tăveți, ies, hima ce mă zum, pagățere bațel, handi cum ne rijam anac. Tarber, ișana vor ne rcați. Pagățere inți bațeți, na, eu voci mi-e vătan că este întreg ce-mi testu. Ies, vătan că este întreg. U ies, arată. Deci, am informația, e vor hasara cu ce nu-i caroh, Marcel Carțumec. Չէ, կարող է Մարսել, բայց լավա որ բոկ կա հասարակության մեջ, բայց երբ որ ինձ բացատրեցին ինչի մասին է խոսքը, ես գիտեք իմ արձագանքը որն էր, պաշտոնյաներին։ Ես խնդրում եմ բացեք փակագծերը։ Դուք չունեք ոչ մի վտանգ դրատակ, ես չեմ տեսնում։ Բացեք, որ չշարկվեն այդ խոսքերը։ Այո, իշխանությունը պետք է սովորի, իրոք ճիշտ ներկայացնել իր աշխայլերը, գաղափարները։ Իդեպ հիշում եք, անկլավների հետ մտահոգություններ կան, բարի բախտաբար եփերջ քարտուղարը մեր անվտանգության խորհրդի բացեց փակգծերը, բայց այդ փակգծերի մասին ես միջև այդ գիտեի, դրա համար հանգիստ էի, բայց ինքը բացեց ես մի քանի օր առաջ բացատրեց Արմեն Գրիգորյանը, որ իրոք այնտեղ նյուանսներ կան, բայց Հայաստանը դնում է հարց այդպես. Բերեք իրավաբանորեն ապացուցող բաներ, որ այդ անկլավները իրոք կան ու ձերն են։ Հա, հիմա ձեզ ասեմ գաղտնիքը։ Այն իրավական փաստաթղթերը, որոնք կան այսօրվա այսօր, որոնք գտած են արխիվներից ու կան, դա 26-29, հա, 26-29 այդ ժամանակահատվածին էլ ոչ մի անկլավ չկա։ Այո, եւ 31000 քառակուսի կիլոմետրը Հայաստանի հարավության տարածքը, ոչ Տիգրանաշեն կա, ոչ էլ Ղազախի կոչված 7 գյուղեր կան, ալ լճերը չկան իդեպ այդ հատվածում, իշխանասարը Սև լիճը մերն է։ Այո, բայց ստեղ ի՞նչն է կարևոր։ Իմ դիտողությունը առաջարկը կառավարությանը։ Այստեղ ակնարկներով պետք չի ասել, բացեք որ այնտեղ վտանգ չկա։ Հիմա իշխանությունը միջև այդ զգուշավոր հիշում եք ասեց, որ այո, անկլավների հարցը կա, մենք մտածում ենք, ինչը աղմուկ բարձրացրեց։ Բայց երբ որ մենք որպես փորձագետներս հանդիպեցինք ու այդ հարցերը դրեցինք, մտահոգված լինելով, ստացանք սպարիչ պատասխան։ Այստեղ ես ձեզ համաձայն եմ, դիտողություն պետք է արվի իշխանությունների, որ բացի ՊԳԿ-ը։ Տեսակ չէ, դա չի նշանակում, որ հեշտ կանցնեն բանակցությունները։ Ադրբեջանը տարբեր ձևերով ամեն ինչ անելու է, որ ստանա դրանք։ Ա, չէ, բայց տարբեր ձևերով իրականացնում է դա։ Օրինակ, Ադրբեջանը ասում է, չէ, ինչի պետք է միջամտի Եվրոպան, ինչի պետք է միջամտի Ամերիկան, քանի որ Ամերիկան Եվրոպա կպահանջեն իրավական հիմք, ինքը ասում է, չէ, Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը պարզ է, այնտեղ կաշարկ կտան, առանց հիմքի կլուծեն, բայց այն, որ իշխանությունը ճիշտ է հասկանում, որն է ճիշտ, այդ այնձ համար գլխավորը, հասկանում եք, չէ՞։ Իսկ դրան հասնելու ճանապարհներն ինչպիսին են։ Դուք վստահ եք, որ իրենք կարողանալու են պնդել իրենց ճիշտ ուղու ճանապարհ ու գնան այդ ճանապարհը ինչ-որ։ Ահա, ստեղ պարզա, ոչ թե ինձ պետք է տակ այդ հարցը ավելի ճիշտ պետք է։ Չէ, ձեր դիտարկումն է։ Այդ իմ դիտարկումը գիտեք որն է, որ վերջի ժամանակներս ես տեսնում եմ շատ դրական տենդենսներ, դες իշխանությունները հասկանում են, որ դու պետք է այդ շրջապակումից դիվանագիտական եւ քաղաքական պետք է դուրս գաս։ Քանի որ մենք շրջապատված ենք ոչ միայն ֆիզիկապես Ադրբեջանով, Թուրքիայով, նաեւ դիվանագիտական բլոկի մեջ ենք։ Գիտեք, COVID էր, COVID։ Հիմա օբյեկտիվ աշխարհը բաժանվեց մասերի։ Հիմա նոր դուրս են գալիս ու դա պետք է ակտիվ օգտագործեն, որ այդ դիվանագիտական քաղաքական այդ փակված փակ վիճակից պետք է դուրս գաս։ Ադրբեջանը այտենց էլ ուներ ռեսուրս, զայապաճարը, որ այդ ռեսուրսը ֆինանսական, դիվանագիտական, թուրքական դիվանագիտության օգտագործում էր։
Հիմա երբ որ ես սկսեցի նորից ինձ հրավիրում են տարբեր տեղեր, որ գնում եմ, ես տեսնում եմ տարական բաներ, մարդիկ չգիտեն ինչ է կատարվում։ Հիմա իշխանությունը ես տեսնում եմ դուրս է գալիս այս վիճակից։ Դու գիտեք այդ այցելությունները վերջին ժամանակները պաշտոնյաների, ոչ միայն վարչապետի, արտգործնախարարի եւ Արմեն Գրիգորյան, այլ պաշտոնյաների տարբեր հարցերով աշխարհի հետ, հետո ստեղ անընդհատ պատվիրակություններ են։ Ուրեմն ես տեսնում եմ, որ հասկանում են մարդիկ ոնց պետք է դուրս գալ։ Առանց այդ աշխատանքի չես կարող դուրս գալ։ Ես մի հասարակորի տակ բերեմ, ես երբ որ այդ իմ վերջի այդ այցելությունը, որից վերադարձա այսօր, այնտեղ Եվրոխորհրդի հետ է կապված, ու այնտեղ պաշտոնյաները քննարկում էին։ Ու ես մի հարց իրանց տվեցի, որը ուղղակի մտնոլորտը փոխեց։ Ու Հայաստանից գնացած մարդիկ շատ ակտիվ, շատ գրագետ, բայց մի նյուանս, որը դուք հասկանաք։ Ես իրենց հարց տվեցի. Դուք լուծում եք Արաբայի հարցը, թե ոչ։ Ոչ, այդ ձեր ֆունկցիայի մեջ չի։ Կամ Աբխազիայի հարցը, կամ մյուսը։ Բայց Եվրոխորհրդի ֆունկցիայի մեջ է մտնում մարդու իրավունքների պաշտպանությունը, մարդու կյանքի իրավունքի պաշտպանությունը, մարդու ժառանգության, ասենք հայերի ժառանգության Լեռնային Ղարաբաղում, կամ Աբխազների ժառանգության, կամ մյուս ազգերի, վրացիների ժառանգության Վրաստանում, հայերի Հայաստանում։ Հարգանքը մարդու իրավունքների դա ունիվերսալ է, տարածվում է ամբողջ Եվրոխորհրդի տարածք։ Մենք Ադրբեջանը, Վրաստանը Եվրոխորհրդի տարածքի մեջ ենք։ Ուրեմն բոլոր հատվածներին պետք է տարածվի։ Այս ո՞նց է Ղարաբաղի հայերի մասին ես բան չեմ լսում։ Ու խառնավեցին լավ իմաստով։ Իրանք ասում են, չէ, չէ, մենք հարգում ենք բոլորի, ուղղակի նյուանսներ կան, մենք պատրաստ ենք քննարկել։ Հասկանում եք, եթե դուք ակտիվ աշխատում եք, ավտոմատ փոխվում է իրավիճակը։ Գիտեք, երբ որ մարդիկ նստած են, հիմա Ադրբեջանից գալիս են, գիտեք ինչ ասում։ Ինչ։ Դե լավ էլի, դե պրծեք էլի, պրծեք էլի։ Ապակիկ է թեմա։ Հա, փակեք էլի, այնտեղ հայր ապրում են, հայկական անձնագրերով ապրում են, դե թող դուրս կամ խի մտան, գրավեցին մեր տարածքները, նստած են։ Չէ, լուրջ բաներ են ցեզ ասում։ Ու այդ եվրոպացին ասում են, լավ էլի, լավ ժողովուրդ ենք, մենք գիտենք մեծ մշակույթ, հին ժողովուրդ, բան, քրիստոնյա, բան, կոմպլիմենտ մի ժամ ասում, այդ վերջում ասում, բայց խի գնացիք գրավեցիք էլի։ Ասեցի, չի հասկացա, ի՞նչ։ Դե խի գնացիք, հիմա այդ Ադրբեջանի տարածքը պետք էր ձեզ բանան։ Ասեցի, բայց դու գիտեք, որ հայեր այնտեղ ավտոխրոն են, որ այնտեղ 4-րդ դարի եկեղեցի կա, 4-րդ դարից սկսած մինչև 19-րդ դար, բան։ Հասկանում եք, մենք մտածում ենք, որ մենք գտնվում ենք 90-ական թվերին, երբ որ մեծ աշխատանք տարվեց, մի քիչ որ աշխարհը իմանա ինչ է կատարվում։ Կամով է հայը առհասարակ կարծես։ Հա, հիմա պատկերացնում ենք, նոր սերունդներ գալիս են, քաղաքական գործիչների, բաների, ամբողջ Եվրոպայով։ Այսինքն մենք տեղեկատվական աշխատանք այնքան թերի ենք Եվրոպայի հետ տարել, որ եվրոպացիները չեն պատկերացնում, թե ինչքան արմատավորված ենք մենք այստեղ, եւ որ այդ արմատների հաշվին պիտի իրավունքների պաշտպանությունը տեղի ունենա։ Ուղի հակառակը մենք ենք ավտոխրոնը, Ղարաբաղում ավտոխրոն։ Տես ժողովուրդը, որ այնտեղ ապրել է հազարամյակներով, հայերն են, ոչ թե ադրբեջանցի։ Այսինքն եվրոպացի պաշտոնյաները խոշոր հաշվով դա չգիտեն։ Շատերը, չէ, չէ։ Կարող է ինչ որ մեկը կաշառված է, չի ուզում ձևա տալիս, բայց մեծ մասը, ազնիվ սկզբունքային մարդիկ, մեծ մասը ուղղակի չգիտի։ Ուղղակի չգիտի, քանի որ ասում խնդիրն է, որ չենք աշխատել հետ, էլի։ Նու ես կասեի այդպես, հիմա ակտիվացում գնում եմ, ես դա գնահատում եմ, ուղղակի նույնիսկ չեմ ուզում հիմա հետ գնալ, ասել այդ չէ կարը, այն չէ կարը։ Հիմա աշխատանք գնում եմ, պետք է աջակցենք, որ առաջինը ինֆորմացիա իմանան։ Իմ միջալոցը նորից կրկնում եմ, Արարատ Միրզոյանի Տուրինում ելույթը, դա նորից այն նույն Եվրոխորհրդի, բայց արտգործնախարարների խորհուրդն էր, ամենաբարձր մարմինն է, դա նրա ելույթը շատ լավն էր։ Մանրամասն, այո, ինքը նորից կրկնեց, մենք ուզում խաղաղություն, պատրաստ ենք եւ այլ, բայց ո՞նց կարաս չհարգելով իրավունքները հայերի Լեռնային Ղարաբաղում լուծել հարցը, ո՞նց կարող չհարգես Մինսկի խմբի մեծ աշխատանքը կատարած եւ այլն։ Հիմա ես չեմ ուզում կրկնել։ Շատ բարի, բայց ի դեպ Արարատ Միրզոյանի Անիկյան այցի մասով որոշ փորձագետներ ասում էին, որ դա խոշոր ֆիասկո էր, որովհետեւ հայերը չեն խոսել Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, այն դեպքում երբ որ ամերիկացիք են դրա մասին խոսել, ինչու Արարատ Միրզոյանը չի բարձրացրել այդ հարցը ամենում։ Նո, Եվրոխորհրդում ամերիկացի չկա։ Չէ, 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 չէ։ Ես խոսում եմ արտգործնախարարի այլ այցերի մասին եւս։
Ursa, șat, care vor aici, la America, e viața la Angel, iar asta mi-a divana ghita ca în halabul lui Sunerii, a stat man maso, vor ieși amanat când cred, stradona ca ieri, cu suțan, hai timp, a stat uhtă. E mișar de drept nerta în care vor hai asta, nihamar ca acația ca în miciuchim, vei la berboh, e vailen, e vailen, se dac de ri. Veți vor și porța ghetne la sumi, vor da pust că dacă vați, pam pust. Și mai este zumi masel ghitec mie ban. E de ce suzum tesnel? Care va arăta dragan. Masa așchatanki. Bătăsă să cânți așchat care logos tesne. Să tesne. Gide că iete tancuțun țunen martic ajacțel. Bolori masin ce xosca. Băt mi masă nu înisc, nu înisc. Otar ierkeri patvernen steh catar. Bolori masin ce xosca. Can martic, șat aznivsc. Zbun ca în hamadzen ce ne escara varutam. Ies et cart cineri masin ce xosu. Băt ies tesnu mi-am vorș. Metthov canov care azdesu santaken, în șor tersi ujeri u drahamar ce ne luzum tesne la interagana. Ai draga, et șat vătangavore. Ha, can marti, curș, este șansuneri, varatska, can sunt durcigali, da, e samarum normal, baiți savumem, curș, mezmot, drzit, recavarvo, e fujer can, e marti can, ofker, gidec, ce nu zum, iar hoțan meci matnel, ce nu zum tesnel, ain dragane vor catar vumen. Nu e nici bața sa cana, gidec, e por harvatsumen, voce de nepatakov vor caravarțuna. Șătchirea să hală e te areți, incio dorbale. Văd foc ideala canci, iar ce hape că ele, menchel ideala canceng, nici ca el ce în camarăm vor helochenca. Băiți, e te încă nu-i nici când a dat elov, uzuma spani, voi cinciațni, ai voi ce te când a dat voi pohi ca că nu-ți că ne rechele, ai daia cocivum, hibrida in patirazm, democrația idee. Շատով, օպոնգրիկը վերադառնալով ժողովրդավարությանը, տեսեք, Հայաստանում խոսույթ է սարում, բաժանում է երկու հավասար մասի կարծես, մենք այսօր քիչ առաջ պատգամավոր Արման Եղոյանին հետ էինք քննարկում եւ ես մեր բոլոր գիտակ վարախոսների մոտ էս հարցը բարձրացնում եմ, արդյոք Երևանի փողոցներում տեղի ունենում քաղաքակրթական բախում, ինչպես օրինակ տեղի ունենում քաղաքակրթական բախում Ուկրաինայում, ինչու եմ ասում քաղաքակրթական Ռուսական մոտեցում, որ դեմոկրատիան, լիբերալ դեմոկրատական թևը, Ամերիկայի Միացյալ Նահանգների դոմինանտությունը եւ հեգեմոնիան աշխարհում ապահովելու միջոց եւ գործիք է, որտեղ դեմոկրատիայի շորշը պիտակ մտել են տարբեր պետություններ, պատերազմներ են հրահարել, հաղթել են իրենց ցանկացած ռեժիմներն են բերել եւ ռուսական կողմը շոշափում է, որ այդ դեմոկրատիա, լիբերալ դեմոկրատական արժեքները, այդ սորոսականներ եւ այլներ, միջազգային կազմակերպություններ, որոնք գործակալական ցանցեր են ներդրում հետո իշխանության են բերում իրենց ցանկացած մարդկանց Հակադրում են ազգային արժեքներին եւ պահպանողականությանը, որը, օրինակ, մեկ Ռուսաստանի Դաշնությունը կամ Չինաստանը ներկայացնում են որպես հիմնավոր ազգային պետական շահերը պահպանող եւ պաշտպանող արժեհամակարգ։ Այս պահին դուք Երևանի փողոցներում քաղաքակրթական նման բախում տեսնում եք թե ոչ, եւ արդյոք ժողովրդավարությունն է այն գործիք Հայաստանում, որ պահպանում է ինքնիշխանությունը եւ պետականությունը որպես այդպիսին Հայաստանում։ Նո միանշանակ մեջ Aveli azat kak kan hamakar kapetakan, pahpanume iravichaka. Mianashana. Iete dacilinere, ankerce zasem, vonsur Belarusun. Rusastana culta vec Belarusin. Irachapen, șater, de Belaruska, ha, ban Lukashenko, ban manevrum, voci mi ban ci manevrum, Belarus real hima, Rusastani, kazmi mece, irat pe ci capel, hekhat patbel, bolore giden, bolore Lukashenko, legezim ci, naev Putin ne giti, eva leval. Inciu, Karovacav, Kalanel, Rusastana, Belarusin. Inciu, Karovacav, Belarusi Taratskits, Harvatsel, Ucrainain, zorg mățânel. Călaneț. Rusastane caroghe, uriș petuțunerii tarațchiți, zorg mățânii, ail petuțun, ci caroghe. Cu se fac în tarați care ne bază în piti linii, vor caroghe. Aia, ureman, ureman, mec des numenc, iete comod, jorta varuțun, ci ca, autoritaria e, voci legitim mișhanțun, rusastane călanume. Hayastanum, da, părcheț, vor ci călane, la zatuțuner can. Ima inși vera berume, paikari, iroc ducciștec, ca, ca, cartacan. Բախում կա, մասամբ ստեղ է արտահայտվում դա, մասամբ, բայց կա, ու գիտեք, բաժանարար գծեր, այս շատերը ասում են, այ աշխարը փոխվում է, անվտանգային համակարգը փոխվում է, խառը վիճակ, բայց իմ կարծիքով այդքան էլ խառը չի, բաժանումը շատ հստակ է գնում, ժողովրդավարություններ, ոչ ժողովրդավարական համակարգեր, օրինակ, կան երկրներ, որ զգուշավոր են, օրինակ, Չինաստանը զգուշավոր է,
Vezi, Chinastana kyankum chi miana zhogortavarakan yerkerneri ay tashinki Rusastani dem. Haskanali a, aindegh duk gitek kommunistakan rejim e, vor rejim e, hetagarkir sistem e, bats aynomen zhogortavarutyun chi. U hima bajanarar gtsere shat hastak en. Zhogortavarutyun voch zhogortavarutyun. Menk պետք է ի վերջո կողմորոշվենք ու հիմա վերջի ճիքերը հակաժողովրդավարականները փորձում են հասցնել հարվածներ, որ մենք ընկնենք ոչ ժողովրդավարական համակարգ, դա կբերի պարզ անկախության կորուստի, սուվերենության էլ ավելի կորուստի մեծ ու պարզ Ղարաբաղի կորուստի կբերի միանշանակ, քանի որ եթե ժողովրդավարական համակարգը մտնում է ոչ ժողովրդավարական համակարգ, այդ ոչ ժողովրդավարականը կոպիտ ասած իրաշայրից ելնելով։ Ի վերջո եկեք չխափենք, էլի։ Ինչի Շուշին տվեց Պուտինը, անձամբ ինքը տվեց Ադրբեջանին։ Ադրբեջանը ասեց, մենք կմտնենք ԵԱՏՄ։ Հետո խափեց, բայց այն ժամանակ ասեց, ու առանցքում ինքը ասաց, չէ, Շուշին էլ ամեն ինչ կանենք, որ դուք վերցնենք, ու ամեն ինչ արեցին, վերցրեցին, բայց հետո փոխվեց իր դրությունը, հիմա Ռուսաստանի միջոց պահանջում է, որ Ադրբեջանը հավաք Ռուսաստանի վիճակը այնպես ինչի, որ ինքը ինչ-որ մեկից հիմա բան պահանջում։ Այո, ճիշտ եք, բայց Ադրբեջանը դա օգտագործեց։ Եթե պատերազմ չսկսել Ուկրաինան, հիմա ճնշումը կգնա Ադրբեջանի, որ մտնի գոնե դիտորդ դառնա հապկում, նորից հիմա քննարկվում է դա, Ռուսաստանը ասում է, ո՞նց է չես անում։ Ինչ եմ ուզում ասել։ Տեսակ ավտոկրատիաները չեն հենվում սկզբունքների վրա, դրա համար կոպիտ ասած Լեռնային Ղարաբաղը բաժանեցին իրեր մեջ, դա է պատճառը, որ եթե մտնենք կոպիտ ասած ավտոկրատիայի տակ, ուժեղ, ավելի ուժեղ, ուղղակի ամեն ինչ կկորցնենք, շատ բարի, ժողովրդավարությունները դա բացառում են, ու ես այդ օրինակը միշտ բերում եմ, այ հիմա պլանավորում է, չէ, Նիկոլ Փաշինյանի այցը Բրյուսել, այո, Կիրակյով, 1-2 օրից, այո, ես ոչ մի մտավախություններ չունեմ։ Ինչ մարդիկ ասում են, ոնց, տեսակ ինչի ֆորմ, ոչ մի մտավախություն։ Հենց հանձնի էլի կտա բան։ Հա, ոչ մի։ Քանի որ Եվրոմիության սկզբունքները ես գիտեմ որն են։ Մի պահանջ կլինի։ Այ մտնում են, շատերը չգիտեն։ Այ ինչ ասում Շարլ Միշելը, երբ որ մտնում են Դալիչ, Ալիևը ու Նիկոլ Փաշինյանը, մենակ մի բան։ Սկզբից բարևում է, հետո ասում է. Հույսով եմ դուք չեք ուզում ուժով լուծել ձեր հարցերը։ Ու դրանից հետո սկսվում է քննարկում։ Ինչի պատրաստ ենք, ինչի պատրաստ չենք, մենք ինչով կարող ենք օգնել Եվրոմիությունս փողով, փորձագետներով, մեր փորձով, մեծ լոգիստիկայի ոլորտում կոնֆլիկտների լուծման, վերջ։ Դա մեզ համար վտանգավոր չի։ Ռուսաստանի հետ երբ որ հանդիպում ենք, այդպես է։ Ա ուրիշ ձևի։ Դե գիտեք ինչ է, բան, այս մեզ սենց հարցկանուցել ունդ։ Հա, սենց հարցկա, ուրեմն հայեր դուք իմացեք, որ Պարոն Գրիգորյան, եթե դեմ չեք վերջին ամփոփիչ հարցը հակիրճ, որը շատ կարևոր է կրկին գուցե քաղաքակրթական հարցը, հայ ժողովրդի մեջ հիմա արդյոք դեմոկրատիան գոնե վերջին տարիների ընթացքում ձևավորված է որպես համակարգ եւ արդյոք ըստ ձեզ հայ ժողովրդը կամք ունի ժողովրդավարական մնալու, թե ամեն դեպքում կան բջիջներ, որոնք ասում են, մեզ պետք է դիկտատոր, որ երկիրը լավ կառավարի։ Նո, ես կասեմ այդպես, կայուն չի վիճակը, կայուն չի, այ որ ասում են sustainable democracy, մենք չունենք, այ կայուն դեմոկրատիան չունենք, դեմոկրատական տարեր ակնհայտ կա, շատ դրական է, ազատություններ, խոսքի ազատություն, այդ ցույցերի, միտինգների ազատություն, հավաքների, այդ ամեն ինչ կա, օրենսդրությունը, նո նյուանսներ կան, բայց ընդհանուր առմամբ ժողովրդավարություն պրակտիկան ցույց է տալիս, որ ինչ ուզում անում է ընդդիմությունը, դա միանշանակ դրական է, միանշանակ դրական է, բայց կայուն չի։ Կայունությունը կգա, երբ որ դու ավելի սերտ համագործակցես Միացյալ Նահանգների Եվրոմիության հետ, երբ որ այդ հիբրիդային պատերազմի տարերը չկարողանան կիրառել, ուրեմն դու պետք է լյուստրացիա անցկացնել, որ ագենտուրան տարբեր երկրների ու առաջերթին մեր մեծ բարեկամ երկրի ստեղճը ապակայունացնի, ուրեմն ժողովրդավարության միանշանակ կա, ժողովուրդը դա գնահատում է, կարող է բոլորը չէ, որ խորանում են, գնահատում է, բայց կայուն չի։
Parcicoenean ce apști una care vor jamane gătac de la Reca vor dita cum ne are țic, men cu sang cu jur, au sună hesta în calmata vor vie, da instituțional de scăsta ne pe sa sunt. Es mere rusta ditorin și șesne, vor ta vor miun în calele, globalizeția e trața șorgeanea in, am agurța cu zian veluța ca încheie într-un in ahaga, ca a ghet Stefan Grigorian, imen ați fec meset și au una cum e.
Պետությունը վախենում է գիտության ոլորտը զարգացնել։ Կասկածելի է։ Իսկ գուցե պետությունը չի կարողանում գիտության հետ աշխատել, որովհետև գիտությունն ավելի խելացի է, քան պետությունը։ Ժպտում եմ։ Բայց եզրահանգումս այդպիսին է։ Պետությունը հիմա կարիք ունի արագ տեմպերով ինստիտուտներ աճեցնել, գիտությանը հավասարվելու, գիտությանը հասկանալու և գիտուժը գնահատելու համար։ Ինչու սա տեղի չի ունենում, որովհետև պետությունը դեռևս չի ձևավորել իր պահանջները գիտության նկատմամբ, ոլորտի նկատմամբ։ Ինժեներները կլինի, զինագործները, թե ֆիզիկները, չգիտեն թե պետությունն ինչ պետք է անի ու ինչ երկարաժամկետ հեռանկարում ինչ պահանջներ ունի իրենց նկատմամբ, ինչ պահանջներ է հետապնդում առհասարակ։ Եթե օրինակ պետությունը հայտարարել, որ 2050 թվականին Հայաստանի Հանրապետության ազգային բանակին ասենք անհրաժեշտ են հետախուզական 100,000 հարվածային 200,000 դրոններ, որոնց միջին քաշը օրինակ պայմանական կլինի 30 գրամ, ապա գիտական հանրույթը կունենար ուղենիշ հասկանալով, թե ինչ պահանջմունքներ ունի Հայաստանը մոտակա 30 տարում։ Սա տեղի չի ունենում։ Տեղի չի ունենում նաև ռեսուրսների գնահատում, ենթավոլորտների մարտավարական ու ռազմավարական խնդիրների հստակեցում։ Ոլորտում բացակայում է վստահությունը պետության ու գիտական հանրույթի միջև, քանի որ գիտությունը փորձարկումների ու փորձերի տիրույթ է, արվեստ։ Մինչդեռ պետությունը, կարծես, միշտ ուզում է պատրաստի ապրանք։ Ասենք, վճարեմ ձեզ 1000 դրամ, տվեք ինձ 3 կիլոգրամ լոլիկ։ Մինչդեռ նման սխեման անգործունակ է գիտատեխնիկական զարգացում ապահովելու համար։ Հենց այս պատճառով է, որ բազմաթիվ գիտնականներ պարզապես հեռանում են Հայաստանից։ Գիտուժը ծերանում է, իսկ նոր սերունդ չի ձևավորվում։ Առաջադեմ երկրներում գիտական կենտրոններին կարող են տրամադրել միլիոնավոր դոլարներ զուտ փորձարկումների համար։ Եվ հավանական է, որ 1000 փորձարկումից միայն մեկը հաջողություն կունենա, բայց այդ հաջողությունը հազարապատիկ կգերազանցի այն սպասումները, որոնք ուներ պատվիրատուն, ասել է թե պետությունը։ Պետությունը պետք է ունենա գիտատեխնիկական ոլորտի զարգացման ստաբիլ բյուջե, երկարաժամկետ պարտավորություններ գիտ ոլորտի ու գիտական հանրույթի նկատմամբ։ Այդ հանձնարարությունը պետք է ամրագրվի օրենքով ու ամենամյա աճ ունենա, ոչ թե անկում, ինչպես դա եղավ այս տարի, երբ փորձարկումների համար նախատեսված բյուջեն կրճատվեց 50%-ից ավելիով։ Գիտական ոլորտին տրամադրվող ծախսերը պիտի հասցվեն հենայի առնվազն 1%-ին, այն է, կրկին, առնվազն 130 միլիոն դոլարի։ Մինչդեռ 2022-ի համար ոլորտի կարիքների համար նախատեսված էր 5 միլիարդ դրամ գումար, այն է, քիչ ավել, քան 10 միլիոն դոլարը։ Եվ անգամ այս կարճաժամկետ հաջողությունից հետո բյուջեն կրկին կրճատվեց։ Ապա ինչպես են հայ գիտնականները ցանկանալու մնալ Հայաստանում, իսկ Սփյուռքում կենսագործող ու արարող մեր հայրենակիցները ցանկանալու դառնալ հայրենիք։ Սրան զուգահեռ ի դեպ Հայաստանի Հանրապետության կառավարությունը նոր օրինագծով հանել է գիտության ֆինանսավորման նվազագույն շեմը, այսպիսով ֆինանսավորումը վերածելով լողացող թվի։ Այս տարի այն կարող է կազմել 10 միլիոն, իսկ հաջորդ տարի 1 միլիոն դոլար։ Հետևաբար, գիտական հանրույթում չկա վստահություն, որ պետական համակարգն ունի հեռանկարային ու երկարաժամկետ համագործակցության ցանկություն կամ նպատակ, իսկ մասնագետին ինչ է պետք։ Ստաբիլություն առաջին հերթին։ Գիտնականը չի կարող հույսով ապրել։ Գիտնականը պիտի լինի Հայաստանի Հանրապետության ամենաապահովված քաղաքացին բոլոր հնարավոր ու անհնարի արտոնություններով։ Միայն այս դեպքում ոլորտը կդառնա գրավիչ նոր սերնդի համար, քանի որ կդառնա նաև մոդայիկ, տրենդային ու պահանջված։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը գնում է այդ ճանապարհով։ Բոլորը ուզում են դառնալ, չգիտեմ, տեստավորողներ, UI/UX մասնագետներ, առհասարակ ծրագրավորողներ, որովհետև ինչպես կասեին դասականները, մեջը փող կա, բայց ամենից զատ չի կարող Վիկտոր Համբարձումյան, Գրիգոր Գուրզադյան, Ալիխանյան եղբայրներ, Ռեյմոն Դամադյան, Ջիակոմո Չամիչյան հայեր տված ժողովուրդը կորչել տգիտության անդունդում։ Գիտությունը միակ ու անփոխարինելի ուժն է, որը մեզ համար գուցե անգամ առավել կարևոր է, քան զինուժը, որովհետև հենց գիտուժի հաշվին է զինուժը զորեղ։ Հետևապես, շարունակելով մեր գիտական ոլորտին վերաբերող շարքը, զրուցելու եմ գիտուժ նախաձեռնության անդամ VMware ընկերության ինժեներական տնօրեն Խաչիկ Նազարյանի հետ, որն այժմ գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ մեզ հետ ուղիղ կապի է դուրս եկել։ Ողջույն, պարոն Նազարյան, դուք ինձ լսում եք։ Բարձր, բարձր։
Շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք, մեզ հետ կապ հաստատեցիք, ցավոք սրտի դուք հիմա գտնում եք Ամերիկայում, ես չգիտեմ երկարաժամկետ հեռանկարում եք այդտեղ գտնվելու թե ոչ, ես հուսամ, որ մի գեղեցիկ պահի մեր պետությունը վերջապես եւ ամբողջապես կգիտակցի գիտնականների, մեր ինժեներների կարևորությունը առաջին հերթին մեր երկրի համար եւ դուք արտերկիր կմեկնեք միմյանին հանգստանալու նպատակով։ Եվ ես ցավոտ կոնտեքստից ելնելով, ինչ է կարծում, որն է գերակա խնդիրը գիտուժի կոնսոլիդացիայի, գիտուժի հնարավորությունների ավելացման, զարգացման ուղված աշխատանքների, որովհետև պետությունը առաջին միավորն է, կարևորագույն օղակն է, որ պիտի համակարգի գիտության զարգացումը։ Դա պարտավորվածություն է, որ յուրաքանչյուր իշխանություն վերցնում է իր վրա այս կամ այն ծրագիրն իրականացնելիս։ Հայտնի է, որ գիտությունը զարգացնելու համար առնվազն հնայի 1% պիտի տրամադրվի ամեն տարվա, սա լավագույն տարբերակում, 1% պիտի տրամադրվի գիտության զարգացմանը։ Մենք տենդենց Հայաստանում նման օրինակ տեսնում ենք, թե ոչ, ձեր գնահատականները ինչպիսին են։ Հա, բարդ հարց տվեցիք, տեսեք, մեր գիտուժի ձևավորման օրվանից սկսած այդ պահանջը բավական հստակ ձևակերպել ենք, որ առաջի հերթին սպասում ենք երկարաժամկետ հանձնարարություն, ոնց որ նշեցիք, լավագույն դեպքում օրենքով ամրագրել, որ որևէ քաղաքական վայրի վերումներից դա շարժել հնարավոր չլինի։ Այդ տոկոսով նշելն էլ պատահական չի, որտեղ աբսոլյուտ թվով միշտ կարելի է սպեկուլացիա անել, որ այդքան չկա, այսքան չկա, այլ տոկոսով ենք խոսում, որ հայտնի պրակտիկա է, որ հնայի ինչ-որ տոկոս, այսինքն պրիորիտետների հարցը, հա, առաջնահերթությունների հարցը արդեն դառնում, աբսոլյուտ գումարը գուցե էլի քիչ լինի, շատ լինի, բայց եթե երկիրը այսքան հնա ունի, ապա կատ մինիմում 1%-ը պետք է հատկացնել դրա։ Ու շատ կարևոր է, որ դա ամրագրվի որևէ մնայուն բանով, լավագույն դեպքում օրենքով։ Ես վերջերս Գերմանիայի կանցլերից լսեցինք, որ նպատակումներ արդեն սահմանադրության մեջ անգամ ֆիքսելու դա, որ ընդհանրապես անշարժ բան լինի։ Դա առաջի բանն էր, որ մենք տեսնենք, որ պետք է անել հատուկ։ Իհարկե գումարը հատկացնելը բավարար չի, պետք է լուրջ աշխատանք անել կազմակերպչական, բայց դա առաջի սիգնալն է, որ պետք է անել։ Դրանից հետո եղան շարժեր, եղան, իրանց բարերով ասած աննախադեպ շարժեր եղան, կամ աշխատավարձերի բարձրացում եղավ, բյուջեն այս հաշվով աննախադեպ բարձրացումներ ունեցավ, դեռ հեռու ենք այդ 1%-ից, բայց քայլեր եղան։ Հիմա արդեն, ու մենք ուրախացանք, նշեցինք, տոնեցինք, ամեն ձև իրանց գլուխը գովացինք այդ անելու համար, բայց վերջերս, եթե մեր վերջի հայտարարությունն եք տեսել, նկատում ենք, որ միևնույն է, խորը ընկալում տեղի չի ունեցել, ինչ-որ գումարի բարձրացում եղավ, բայց միևնույն է, երկարաժամկետ չի հանձնարարությունը, ավելին հատկապես, որ տեսնում ենք, որ տեղաբաշխումներ են անում, դրան այնքան էլ կրճատում պետք չի անվանել, բյուջեի տողերը տեղաբաշխում են, բայց ամեն դեպքում գիտության կտորից վերցվում եւ գնում է մյուս կողմ, ապա դա միանգամից ամբողջ տեսությունը քանդում է, հա։ Այսինքն ակնհայտ ցույց է տալիս, որ դա երկարաժամկետ հանձնարարություն չի, դա ժամանակավոր ցուցադրական նույնիսկ քայլ է դառնում, ու միանգամից ամբողջ տեսությունը քանդվում է։ Հիմա դժվարանում է սա նման պայմաններում ինչպես գնահատել, դա ցանկությունների բացակայությունը, գիտակցության բացակայությունը, թե ունակությունների բացակայությունը։ Շատ բարդ է, վատ ենթադրություններ անելուց մենք անդադ խուսափում ենք, հա։ Ես անդադ կրկնում եմ, որ ամեն ոլորտում չի, որ պետության բախտը վերում է, որ նման կոնստրուկտիվ հասարակական շարժում կա։ Ես էլ չգիտեմ, ով կա երկրում հատկապես բիզնես հատվածից, որ միացած չի մեզ, որոնք փաստացի ես երկրի հարկատների մի խոշոր հատվածն են, ու իրանք ասում են, ոչ մի բան չենք ուզում, մենակ գիտակցեք, որ ամեն ինչի հիմքում գիտելիքն է, և գիտության մեջ հստակ ձեր նպատակները հստակացրեք, ձեր ներդրումները երկարաժամկետ դարձրեք, ֆիքսեք օրենքով եւ այլն, ու նույնիսկ նման կոնստրուկտիվ համայնքի մոտ չի ստացվում հասնել առարկայական արդյունքը, շատ անհասկանալի վիճակ է։ Օնոզան, ես վստահաբար գիտեմ, որ դուք վերլուծել եք մասնագիտական հանրույթով, թե որն է պատճառը, գուցե պետությունը ձեզ պարզապես չի հասկանում, գուցե պետությունը դեռ ինստիտուցիոնալ տեսանկյունից այնքան չի զարգացել, որ գիտնականների մակարդակին հասնի ու
Ce gîtem nu-i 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 în horizonta canof naivă. Guze de păcăra. Guze avli matcheli e pet bătătrel petu să ne te vor când care vor egiptu să înzargătul. De guze, băt am îndem cum ca când suna pus varta guna acnas nerobies cei naivă. În sens hascat sana pa vercha. Menag deran ofci pet că hasnel neran vor hanruțiune hastag pahanj zeva gelbi. Որպեսի ավելի շոշափելի ասեմ, եթե մենք դուրս գանք փողոց ու պատական 10 հոգու արցնենք այս երկրում ինչ կարևոր բան կա անելու, եթե իրենցից գոնե 3-ը չեն նշում իրենց այսպես առաջի երյակի մեջ գիտությունը, ապա դժվար էլի քաղաքականությունը լսի, հա, որտեղ դրանից է, որ հստակ հասկանում են, որ եթե այդ քայլը անի, ապա դա իրան կբերի որոշակի դիվիդենդ, իր էլեկտորատը կգնահատի եւ այլն։ Ես այդտեղ եմ տեսնում, ամենակում տենց հույս չկա, որ այ իշխանությունը ինչ-որ հրաշքով կձևավորվի մի հատ այնպիսի մարդկանցից, որ եթե հենց գիտակցեն, ապա վերջ կգնա։ Ամենակում պետք է հանրային պահանջը լինի, հստակ լինի, օրինակ հիմա այդ 10 հոգուն մենք դուրս գանք ու հարցնենք, ես հասկացում եմ, որ դեռ հասել ենք այն կետին, որ նրանցից գոնե 3-ը կնշեն գիտությունը։ Ավտոմատ դա բերում է նրան, որ այս իշխանությունը հաջորդը, նախորդը միշտ էլ կանի այնքան, որքան էլեկտորատի գնահատական, հա, թե չէ իմաստ չի տեսնում։ Մենք շատ կուզեինք, որ այդպես բարոյական կերպարներ առաջանա այն նվիրված պետությանը երկարաժամկետ, բայց նո այդպես ոչ մի տեղ չի ստեղել չի։ Բարոն ասեմ, բայց այս դեպքում մեր աշխատանքը սուբյեկտի գլխավորը հանրության հետ է, իմ կարծիքով, որ այնտեղ հստակ լինի, որ առաջի երյակում իրանց մոտ գիտություն։ Շատ բարի, մենք մեր տեսանկյունից փորձում ենք անել ամեն բան ըստ էության, որպեսզի հանրության հասանելի լինի գիտուժի վերաբերմունքը, բայց այստեղ մի այլ ցավոտ հարց են գալիս, երբ ասում ենք, որ հանրային պահանջ պիտի լինի, այսինքն ներքևից վերև պիտի այդ պահանջը գնա, որ կառավարությունը կամ իշխանությունները փորձեն ավելի լուրջ ուշադրություն դարձնել, այստեղ էլ արդեն երկրորդ կոմպոնենտ կրթությունն է գալիս, այսինքն երբ խոսում ենք անգամ հանրային պահանջի ձևավորման մասին, սա երկարաժամկետ process է եւ այո, դրա հիմքում դրված է կրթությունը։ Հիմա ինչ սպասենք մի ամբողջ սերունդ զարգանա, փորձենք հիմիկվանից աշխատել, որ հետո նոր գնանք գիտակցմանը, որ հանրությունը հասկացել է, որ գիտությունը ամենակարևորն է խոշոր հաշվով պետության զարգացման տեսանկյունից։ Թե կան այլ լուծումներ կամ այլ առաջարկներ, որ գիտական հանրույթը գոնե կարճաժամկետ լուծումներով արագ արդյունքի հասնելու հնարավորություն կունենա։ Դե քանի որ մեր մոտ շատ քրիտիկական վիճակ է, ծերացումը ինքներդ նշեցիք, բավական ծերացող գիտնականների անհրույթ էս պահին ունենք, որ հետևից եկող լրացումը շատ փոքր քանակ է, ընդհանրապես 200-ը ասպիրանտական տեղ կա, պետք է անել զուգահեռ եւ հա, եւ գնալ կրթությունից սկսելով մոտենալ դրան եւ հակառակը եղած գիտուժը որևէ ձեւ կոնսոլիդացնել։ Ուտ եղած գիտուժը օծից չին գնելու, մենք հստակ ունենք պետության ներսում որոշակի քանակ, որոնց ամեն ինչ պետք է անել, որ բացի գիտությունից ուրիշ որևէ բանով չշեղվեն, չզբաղվեն, երիտասարդներին ամեն ձև անել, որ որոնք ամենամոտն են տարիքային առումով մտնելու, ուրիշ նախընտրություն չունենան, չգնան ինդուստրիա, այլ նախընտրեն գիտական գործունեությունը, եւ սպյուրքը շատ կարեւոր է, որ այնտեղ ունենք բազմաթիվ գործող ակտիվ միջազգային որակավորում ունեցող մասնագետներ, որոնց կարելի է ներգրավել, ու մենք ունենք օրինակներ, որոնք նույնիսկ այս պայմաններում ամեն դեպքում ներգրավել են, ինքնուրույն ինիցիատիվա են ցույց տվել ու ներգրավել են, բայց քանակը շատ քիչ է, ու շատ կարևոր է այս երկարաժամկետ հանձնարարությունը առաջին հերթին հենց իրենց սիգնալ կլիներ, որ ըստ պետությունը երկար պլաններ ունի այստեղ միջավայրը ստեղծում, հանգիստ կարող եք միանալ, ու հետո մնաք այդ հայնասիրական կոմպոնենտը չի, հա, որտեղ գիտական գործունեությամբ զբաղվելը ամեն տեղ չի, որ այտենց հարմար է, ու բազմաթիվ ռեգուլյացիաներ կան, որոնք կանգարում են այս կամ այն գործունեությամբ զբաղվելուն, մեծ ազատություններ չեն տալիս եւ այլն։ Այսինքն Հայաստանը շատ հարմար պիլոտային տարածք կարող լիներ ահագին ուղղությունների համար, ու ես վստահ եմ կգային այդ մարդիկ, եթե այս պայմաններում են գալիս, շատ վառ կերպարներ կան, որ հենց հիմա Հայաստանում է զբաղվում դրանով, հատկապես պատերազմից հետո ակտիվացավ,
apa երկարաժամկետ ket haznarutyan depkum mianshanak kshatana. Drank en kaylere, ha, tus yev yev e, yev երկարաժամկետ keti vra petk ashghatel vor 11-nere to guts'e hstak artsyunkner ts'us da yev yev qartajamket kayler kan u hents arachi ertin spukits nergh kazmakirpelu masov eta vor manav. Որոշեն, մի բան կարող եմ արձանագրել, պետական համակարգի հետ էլ աշխատելու տարիների փորձից, մենք ունենք շատ դժվարաշարժ պետական համակարգ, որը դժվարությամբ է մանևրում, մենք ունենք ցածր աշխատավարձեր պետական համակարգում եւ դժվարությամբ ենք ներգրավում գիտակներին, որոնք օրինակ պարզ կպատկերացնեին ձեր ոլորտ եւ ձեզ հետ կխոսեին ձեր լեզվով։ Եվ մենք ունենք առանձին գերատեսչություն, որ կարծես թե պիտի զբաղվեր նաեւ նոր տեխնոլոգիա, բարձր տեխնոլոգիական գիտական աշխատանքներով, բայց հասկանալի է, որ բոլոր մասնագետները չեն, որ այժմ կարող են ներգրավել պետական համակարգում։ Գիտուժում ներգրավվել են մարդիկ, ովքեր կոնսոլիդացվել են գաղապարի շուրջ։ Եվ արդյոք եղել է փորձ պետությանը ասելու, լավ, եթե դուք չունեք այդ ռեսուրսը, գիտական, մտավոր, գուցե, չգիտեմ, տեղեկատվական ռազմավարությունները մշակելու համար, որովհետև գիտական զարգացման պարագայում թիվ 1 խնդիրը ռազմավարությունների մշակումն է, որը Հայաստանում բացակայում է արմատապես։ Արդյոք փորձել է գիտուժը իր ռեսուրսներով, գիտական ռեսուրսներով պատրաստի ռազմավարություն տալ պետությանը, ասել, մենք պատկերացնում ենք սա այսպես, եւ պատկերացնելով այսպես պատրաստ ենք սրան գնալ երկարաժամկետ հեռանակարում։ Արդյոք նման առաջարկներ եղել են պետության կողմից գիտուժին եւ ձեր կողմից պետության։ Ну, կարճ պատասխանը այո է, բայց այդտեղ մինար չի պատասխանը, հա, որ պատրաստի ռազմավարություն, ну, այդքան խորը գնացած չի ամեն դեպքում, հա, ես էլ պետք է ազնիվ լինեմ, որ օրինակ առաջարկել, որ գալու վերցնել պատասխանությունը ու աշխատել, ну, ունեցել ենք որոշ դեպքեր, բայց դա massական բնույթ չի գրե, ու հասկանալի պատճառներով, ու դա մենակ աշխատավարձի չի, մեր ոլորտում ունենք մարդիկ, որոնք մի քանի տարի կարան ցածր աշխատավարձով էլ աշխատեն, ոչ իրենք իրենց կայացած մարդիկ է, բայց միջավայրային հարց կա, հա, որ վստահություն չունես, ոչ թե վստահություն, այլ վստահ ես, որ այդ միջավայրում աշխատել ուղղակի նարջ։ Մենք պատկերը տեսնում ենք, այդ ձեր նշած նախարարությունը արդեն 4 նախարար է փոխել, կոմիտեն ռազմամարտության ծածկ 2 տարի նախագահ չուներ, այդ միջավայրին միանալը մանավանդ որ թմում չես տեսնում, ոնց նման մարդկանց բան, գիտես, որ նախորդ չստացվող բան է, հա, միանգամից գիտես, կարելի է մեզ էլ մեղադրել, ասել, լավ, բաո բանի, եթե դուք չանեք եւ այլն, հա, դե հիմա էս է, ասում եմ, բայց մենք հստակ նշում ենք, էլի, որ գիտեք ինչ, այս մի քայլը ձեզանից է, ոչ մի դժվարություն չկա ձեզնից դա անելու, մենք չենք էլ ընկալում այդ երկարաժամկետ հանձնարարությունը օրենքով ֆիքսելը, այդ ինչ մի տենց բարդ բան է, որտեվ իրականում, եթե ուշադիր լինենք, եթե այս տեմպով գումարների բարձրացումը գնա, կարողանա ստացվի, որ մեր ուզածին իրականում հենց մեր ուզած ժամկետներում էլ կամ 1 տարի տարբերությամբ հասնենք իրական, բայց դա ոչինչ չի տալու, որտեվ ի սկզբանե չկար երկարաժամկետ հանձնարարությունը, այդ կտոր-կտոր ավելացումները ոչինչի չբերեցին, մենք տեսնում ենք չեն կարողանում այդ գումարը ծախսել փաստացի, ու ընդհանրապես չեն էլ ներվում ասելու, որ արդարանալու, որ ծրագրեր չեն ներկայացվում, ոչ մեկ չի դիմում եւ այլն, դա չեմ ուզում շատ սրեմ, բայց դա տենց իմպոտենտ մոտեցում է, էլի շատ կոպիտ կարող են չի, բայց ոնց որ ասես, միջև լողալ չսովորեք, լողավազանում ջուր չեն լցնի, այդպես չի լինում, այդ կոմիտեն իզուր չի ձևավորվել, հակառակ դեպքում կմնար էլիտանեի վրա, իրանք այդտենց կնստեին ու կսպասեին պատրաստի պրոդուկտների, այդ նախարարության ձևավորումը, հատկապես կոմիտեի ձևավորումը ռազմամարտության պատական չի, հենց դրա համար է, որ ինքը ինտեգրացիոն դեր ունենա, ագրեգացիոն դեր ունենա, ինքը աշխատի ինդուստրիայի հետ ու կոնսոլիդացնի ռեսուրսները, աշխատանքը կազմակերպի, եթե էլի պետքա ընդամենը տեսե, որևէ տեղ հրապարակի ու սպասի ծրագրերին, դա ունենք, միջև էլ էլ ունենք բանը, այսինքն չի է դիտակցվել, թե կոնստրուկցիան ինչի համար կառուցված, էլի այդ այնքան բեյսիկ անհասկանալի քայլեր կան արվող, որ լրիվ կապը կտրվում է,
ce sunt calum, nici hit corțune, sunt ce șnama cam deja bei munche, hatu, ce s-a numit, ce ghitax. Pana Zen, tesec duc hosețic voș, ai eu hântici ca naev, vor pe tuțean ev, ghitna ca nelim, ce vă stau Menk asta giteng vor riskeri, risca interacțiunii genatum hai asta nu ci ira ca nascun vor peset. Bisim vor te vincen pe porțar cum nere. Porțar cum nere. Hazar porțe, hazar maker orte hajovat vor care vei la vart sunt kiberel. Băi ce asta nu ne manan calum chica, eva eu pe tu sunem ian camiz gumare talis porțum este anal patrasti product. Dera arțun cum uzumem zezni zieveș ceștel vor te vda talat fați cartiche. Dera arțun cum vor avea getni digitna ca nici ginumet gumare verține. Lu vor avea pe tu sunem ian camiz hajor pe ini denis producte. Pahanjelu. Petițiunile este depcum asume meng gumara talisenk, bezmeznic, gumara verțenok, Chicago, orțane lui Hamar. Heteva pes, elume petke în meț biugen, vor meng tramadumen, ghitna canderin. Es hantire, te hasvele arțoc, ma am patascan ca ruistenin, hascat stelu, voș, arteș crum, orinac, porțar cum neri Hamar, porța ghita can, porțar coh kentron neri, ghita can kentron, intervenen miliona vor dolari neș, aranța can calelu de radimat vor ve product. Arțoc hai asta num cam pașpanacan care uițun că nii bătaia un că nii voreve ai care uițun că nii echele nezghitați mâna. Te der mășa cum neri pulumen, porțumen as canal, inciu pohtal mi banii hamar, vor idi maschez vă cinci centalu. Ai chetii vă la șateng tangelum, ce, voi mi-ai ce nechel, al des mi-ai na cără colinac ne reghite, vor of porțele aș hoate lirianțe, diete voreve ban în care le-a cistat suel, apa nu nis patru jvați de pierdcana, asta nu crea ca de pierdia în camera. Nu mă artic, în care am vorba, în men. Husapumen, nu m-am mici au adieta și hăteluț. Șat tarat svați ca arții că e industrie, vor ameni în ceanec, bați, câlni pe ta, pe ta, ca ni het ce mă snac țin. Men canec, mizer beluh canec, comercial arțiun cu un anche, tu e te petițiane, te stați fi, ce, ce, a. O să merg ciginul de la noi. E harke cica, Elon Musk, Michel Fiezer, trab, caneat, ce stați fa sportul cu un anțel. Dar e pe se ambuc aș harum. Parze vor inciul mi hatvat, care e poșiat mangena. Sancat să ne vedem manete, să le druscheri gânatunele masne, ghidusun, te inșpesane, si șcan tocos ne vor tu la trelie, vor gânume poșiat, man vor și cita ales. Mer industria mea în Kenkan sovor, în failure in necat man tolerant, uțean, a vorte, sancat să ce stați fac post, da ghitelike. Dar în Kan basic vane, urite dimaține, nu nischet manăr, bană ce ghitaxum, posacțun în tana pe scătare gume. Բայց ես էլի կբերեմ ամեն դեպքում հանրության գիտակցմանը, որ եթե մենք այդտեղ հասնենք դրան, որ պատկերացրեք կարողությունը երբևէ, հա, այդպես նիրվանա վիճակ լինի, որ հայտարարի, որ այ փորձեցինք այսինչ մեծ գործը անել գիտական կոմպոնենտով ու չստացվեց, ու դա ամեն դեպքում լավ է, մենք նոր բան սովորեցինք, հաջորդ կուրսերը ավելի հեշտ կլիներ, ու դրա վրա ծախսեցինք ինչ-որ շատ մեծ գումար, ու հանրությունը կծապահարի։ Ես այդ վիճակը հիմա մեր հանրության մեջ չեմ պատկերացնում, հակառակը կլինի, ով փոշիացրեցի, կելի չգիտեմ ինչ, ինչ-որ մեկը գողացավ, թալանեց եւ այլն, ու այդտեղ հավի ձվի պատմությունն է, չգիտեմ որտեղից պետք է սկսի։ Իհարկե լավ կլինի, հատկապես այդ հեղափոխությունից հետո այդ սպասումը առաջացավ, որ այ այս կարողությունը երևի կգնա նման քայլերի, որ նույնիսկ եթե հանրության մեջ դա դեռ հստակ չի գնահատվում, ոչինչ, իրանք այդ բուֆերային ժամանակը ունեին, հա, որ կարող էին մի քիչ կորցնել իրենց կրեդիտը, բայց ընդհանրապես չարվեց այդ հակառակը, միայն հակառակը տեսնում էլի արած, դա ես չգիտեմ, ենք կան պարզ բաների մասին եմ ուսում ես, ու ես նիմիջ այլոց մենք ես ամբոշ հոսակցունը անընդհատ թեքում ենք միայն բնագիտական ուղություններ, հա, հատկապես պաշտպանական թե ունդա է ասուր, բայց ես հատուկ ուզում եմ նշել նաև հումանիտարի մասին, որտեղ հանրության մեր ներկա վիճակը, որ շատ հաճախ կլսեք, տարբեր մարդիկ նույնիսկ մեղադրում են ու անուններ են կպցնում հանրությանը, մենք գող չենք չմեր ընդգությունները, ոնց են տեղի ունենում արդյունքներից, չնայած որ բաց թափանցիկ է, բայց միևնույն է հասկանում ենք, որ գիտակցված ընտրություններ չեն անում, ուտեն բազմաթիվ բաներ հանրության մեջ տա, օրինակ ասենք, չգիտեմ, վակցինայի նկատմամբ, կովիդի նկատմամբ վերաբերմունք, ուտենց բազմաթիվ օրինակներ կան, դա պատահական չի, դա նույն արմատական պրոբլեմն է, գիտելիքի պակասն է,
u naman banere humanitar gitutyunneri tevum, ha? Menk sotsiologia chunenk, menk manatsas bolor asaragakitakan ugutyunere bavakan tul zargatsats en irvelen. Yes nuynisk maner orinak unem asnum, ay ete patkeratsrek mer amen mi shenkum bnakeli մեր տաղավարներում, որ հավաքվում են մարդիկ, խոսում են այդ գրապարով բիսեդկա կոչեցյալը, պատկերացրեք ամեն շենքում 1-2 գիտնական լիներ. Նրանք այլ մտածողության մարդիկ են, նրանք միշտ տիրապետում են նոր գիտելիքին, ինտեգրված են ամբողջ աշխարհին. Գոնե մեկը կլինի այդ փոքրիկ հանրությունն, դու գիտեք, մարդիկ սովոր են, որ պրոֆեսորը մի հատ իր կարծիքը լսենք, բան միանգամից այդ շենքի բանն էլ է փոխվում. Գիտակցությունը փոխվում է, մթնոլորտը փոխվում է, ինչ-որ մեկ խորհուրդ տվող կա, առաջանում է, ու տես մշակութային վերելքա տեղի ունենում, որի կարիքը մենք շատ ունենք. Այդ որ մենք ասում ենք գիտնականների քանակը ավելացրեք, շատերը միանգամից կապում են բանին, այ շատ ասենք, որ իրանք է գնան, չգիտեմ ինչ անեն ու զենք դառնա դա. Այդ կոմպոնենտը կա, բայց այդ մասայի խտության մեծացումը հանրության մակարդակը մի այլ տիպի բարձրացնում. Դա այնպիսի բան է, որ չափելի չի նույնիսկ, ոնց գնահատես դրա արդյունքը, հա, կամ նրա հետևանքը կրթության վրա, մենք էլի անդադ կրկնում ենք, որ ճիշտ է, քրոնոլոգիական իմաստով կրթություն նոր գիտություն է, հա, ինչով չկրթվես գիտնական չես դառնա, բայց հակառակ կապը շատ ավելի ուժեղ է, գործող գիտնականների բացակայության դեպքում դու կրթություն չես ունենա, բարձրագույն կրթություն չես ունենա, այդ դասագրքերը ով պետք է գրի, այդ պրոցեսները, որ ինչպես կազմակերպել որակյալ կրթություն, այդ ով պետք է անի, դա երկնքից չին գնում, դրանք գործող գիտնականները, որ կազմակերպում են այդ պրոցեսները, այստեղ էլի այդ կա այդ հավի ձվի պատմությունը, համար այդ ընդունված վերաբերմունքը որ պետք է սկսել մակապարտեզից, չնայած որ ճիշտ է, բայց ժամանակից անցած պայն պետք է հակառակ ուղղության վրա ավելի շատ ֆոկուս անել, որ հանկարծ գիտուժը, գիտական ներուժը չպակասի. Հակառակ դեպքում մանկապարտեզից ով պետք է սկսի այդ գործը անել, եթե ոչ թարմ գիտելիքի տիրապետող գիտնական։ Շատ բարի։ Կարևոր հարցերի մասին եք խոսում, պարոն Ազեն, բայց տեսեք, մեր սերվիսի ընթացքում մենք մեծամասամբ կենտրոնացած էինք ավելի շատ պետության, գործոնի պետության կարևորության, գիտության զարգացման հարցում, բայց առաջադեմ երկրներում, վստահաբար կհամաձայնեք երևի, առաջադեմ երկրներում վաղուց արդեն բիզնեսը ուղղակիորեն փոխկապակցված է գիտության հետ, այսինքն կան ռեալ ինվեստորներ, որոնք մեծ ամասամբ ներդրումներ են անում հենց գիտական ոլորտում եւ բոլոր առումներով, ինչպես դուք նշեցիք, նաեւ հումանիտար ոլորտում, որովհետեւ դա իրապես, չգիտեմ, վերում է եկամուտ, մարդիկ հասկանում են, որ ոչ միայն լոլիկ ծախելով է հնարավոր գումար աշխատել, այլ նաեւ տեխնոլոգիաներ ծախելով, գիտելիք վաճառելով, ոչ գիրք վաճառելով հնարավոր է բիզնեսով զբաղվել։ Արդյոք որքանով է ձեզ տրամադրվածությունը, մենք ունենք ահագին լավ գործարաններ, ինչպես Ռուսաստանի Հիդաշնությունում, Եվրոպայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւս, որոնք ունեն զգալի կապիտալ, որը իրապես կարող է ներդրվել գիտական գործընթացների կամ տեխնոլոգիաների մեջ եւ կարող է տալ արդյունք ոչ միայն մեր գիտնականներին, այլեւ պետությանը, համայն հայությանը եւ հայրենասիրական բոլոր ինքները դիտել լավ ճառերը։ Արդյոք գիտուժը հնարավորություն ունի աշխատել այդ ձեռներեցների հետ, ովքեր ունեն կապիտալ, որը դեռ չգիտեն որտեղ դնել, բիտկոինը առնել, թե անշարժ գույք կառուցել, եւ արդյոք մեր բիզնեսմենների մեջ կա այդ պատրաստակամությունը կամ գիտակցումը, որ որպես գոնե առաջադեմ քաղաքացիներ մտնել գիտական բիզնեսի մեջ եւ դրա հետ մեկտեղ նաեւ նպաստել գիտության զարգացմանը։ Այդտեղ դե իմ մոտ վերաբերմունքը կողմնակալ է, որտեղ ես հենց այդ թևից եմ, հա, ու բաց հենց այդ նույն հանգամանքի ձեռնելով շատ ավելի լավ գիտեմ, եթե պետության պրոցեսների մասին իմ մոտ վերաբերմունքը այնպես կողքից է, ես իրանց մեջ չեմ, պրոցեսները չեմ տեսնում, բայց ես հանրության մեջ եմ, ես այդ նույն ձեռներեցների, այդ նույն տեխնոլոգիական ոլորտի առաջատար մարդկանց, հա, ու գիտուժում հենց այդ մարդիկ են, այնտեղ գիտնականներ չեն իմիջելուց, այս ամբողջ շարժումը սկսվել է ձեռներեցներից, ու միանշանակ կա, ու իրանք հասկանում եմ, ես ձեռներեց կոչեցյալը հատկապես բիզնեսմեն տերմինը Հայաստանում էլի աղավաղված է, ու եթե հանրության մեջ ասում ես բիզնեսմեն, իրանց մոտ մի 3-4 հոգու անուն է գալիս այս ցուցակով, որ վերաբերմունքը բավական բացասական է, բայց մենք ունենք բազմաթիվ այսպես ժամանակակից ավելի համատաբար երիտասարդ ձեռներեցների մի մեծ հանրություն, հատկապես Սփյուռքում
վաղուց արդեն սովորած այդ միջով այդ ինժեներներից, որոնք պատրաստ են շատ մեծ բաներ անելու։ Բայց այդ նույն ձեր նշած արգացած երկրներում ես դրանցից մեկում եմ հիմա գտնվում, հակառակն էլ հերթականությունը թարս է, ինչպես պետությունը կայլ է արել, հստակ միջավայրի ձևավորման համար երկարաժամկետ հանձնառություն է արել, պատվեր է ձևավորել, նոր միացել են ձեռներեսների հանրությունը և արդյունքում նույնիսկ շատ տվեր կտեսնեք, որ ներդրումների մեծ մասը իրականում իրենցից է գալիս և ոչ թե պետությունից, բայց սկիզբը, անիվը, պտտողը, այդ վստահության միջավայրը ստեղծողը միշտ եղել է պետությունը։ Հիմա մենք արդեն կայացած տեղերում տեսնում ենք, որ ու նույնիսկ նույն մեր կառավարությունը այդ օրինակը հաճախը բերում, որ այ բա դուք ինչ եք անում, դուք սկսեք, հա, չէ որ ես ինչ երկրում ներդրումների մեծ մասը իրականում արվում է ձեռներեսներից, դա ճիշտ է, բայց սկիզբը մոռանում են, թե ինչպես է դա սկսել, հա, ու դա էլի շատ կարևոր է։ Ինչու՞ միանշանակ ձեր հարցի պատասխանը ես ոչ միայն տեսնում եմ, այլ վստահաբար գիտեմ, որ ձեռներեսները կան ու պատրաստ են անել, ու գիտուժը դա ուղղակի դրա ապացույցն է բացառիկ, որ դուք, ես ուղղակի չգիտեմ, էլ որ ասոցիացիան է, որ բացամնացել ու չի միացել գիտուժին, ու դրանք բոլորը բիզնես ասոցիացիաներ են, դրանք բոլորը բավական մեծ կապիտալի տիրապետող կտոր է հանրության մեջ, իրենք պատրաստ են դա անել, բայց անիվը առաջի պտտողը և նույնը պետությունն է, ու մենք էլի չենք նստես սպասում, որ իրենք ինքնուրույն ֆայմենտ է, ոնց պետք է պտտեն, հա, հստակ քայլերը նշում ենք, թե ինչ անել, բայց երբ որ այն բեյսիկ հիմնարար բաների մեջ չես տեսնում, ապա չես իմանում ինչ ասես, ոնց որ ուղղակի շրամական վերաբերմունք կլինի դրա, դա արդեն պարզ բացատրություններ չունի, հա, թե ինչի այդպես դեր ունենում։ Ասենք, ոնց կարելի է այս պայմաններում 200 հատ ասպիրանտական տեղ հատկացնել, դա լրիվ անհասկանալի է, ոնց կարելի է նման բանը արդարացնել ասելու, որ դե շատ տեղ հատկացնենք, չեն գալիս կամ գալիս են ձևական են անում, դա էլի այդ իմպոտենտ բացատրությունն է, էլի որ, բայց քո գործը հենց դա է, որ ինչ անել, որպեսի գան ու միանան այդ միջավայրին։ Իսկ դուք այդ պայմաններում մի բան էլ կրճատում եք անում, ասում եք չստացվես ծախսել, չնայած որ ծախսելու տեղը հենց դա էր, որ միջավայր ստեղծել, լրիվ հստակ հասկանալ, թե ոնց ալնում, որ մեր ձեռներեսների ինչը մեր երկիրը տենց ունիկալ է, որ իրենք չեն ուզում մասնակցեն այդ ծրագրերի, միգուցե բյուրոկրատական պրոբլեմ ունեք ձեր պրոցեսների մեջ, միգուցե զրո տոլերանտություն ունեք ինովացիայի նկատմամբ, դրա համար ոչ մեկ չի ուզում ձեր հետ աշխատի, միգուցե մարդիկ հստակ տեսնում են, որ երբ 2 տարի կոմիտեն նախագահ չունի, պաշտոնակատարով է աշխատում, դա խանգարում է, միգուցե այն, որ նախարարի ներքո ուրեմն փոխում է, դա խանգարում է, դա պարզ բաներ են, թե իրանք չեն տեսնում ու այդ պայմաններում էլ մի բան էլ ասում են, ծրագրեր չկան, լրիվ անհասկանալի բան է հնչում մեր ականջին։ Շատ շատ ցավալի ճշմարտություն եք ասում, որովհետև այս դեպքում իրապես այն կառույցը, որը պատասխանատու էր ձեզ հետ աշխատելու, պիտի առնվազն ինստիտուցիոնալ հենքի վրա դրվեր, որ դուք վստահ լինեիք, որ մարդիկ մինչև վերջ գնալու են հնչեցված ծրագրերի հետևից, և դա ինստիտուտ է, մարդել փոփոխվի, քաղաքականությունը չի փոփոխվելու, այս դեպքում գիտությունը իհարկե կունենար վստահություն, իսկ այո, եւս մեկ արձանագրում արեցիք, որ մոտիվացիա գիտությամբ զբաղվելու Հայաստանում պարզապես չկա, գիտությունը մոդայիկ չէ, գիտությունը տրենդային չէ, գիտությունը անհետաքրքիր է, որովհետև չի կարող բերել այն ֆինանսը եւ բավարարվածությունը, որ անգամ այդ ունակություն ունեցող մարդը փորձի գնալ, եւ ամենավերջում իհարկե պետական պատվերը, արդյոք ամենավերջին հակիրճ հարցը, եթե կարելի է, արդյոք ձեզ համար ընկալելի է, թե ինչ երկարաժամկետ պետական պատվեր կամ չգիտեմ պետական նպատակ ունի պետությունը, որի շուրջ, օրինակ, գիտուժը, գիտական ձեռներեցները, այսպես ասեմ, այսպես բնորոշեմ, գիտական ձեռներեցները գիտեն, որ պետությունն է, օրինակ, մինչև 2050 թվականը ունենալ սեփական Լեոպարդ տիպի տանկի նման տանկ, օրինակ, պարզունակ բան եմ ասում, սա որպես հիմք մի ընդունեք, կամ չգիտեմ, սեփական ծրագրային ապահովում համակարգիչների համար, կամ մի ուղենիշ, որ գոնե տրված է և որի շուրջ դուք կոնսոլիդացված եք, թե ոչ։ Դե որոշ նշույլներ, միակ բանը, որ փաստացի սեղանին դրված ռազմավարության նման մի բան կա, այդ երազանքների ցուցակը, դա այդ 2050 չեմ էլ ուզում ռազմավարություն անվանել, բայց դա է, որտեղ նշված տողերը գիտության վերաբերյալ շատ լավն են, ենք, որ դա տեսանք, չնայած որ ինքը տենց
ambițios ierarzancneri ցուցակ է, բայց միևնույն է մեր արձագանքը դրական էր, որ հոյ այդ բավական չափելի արդյունք է այնտեղ ձևակերպված, թե մենք երկրների ցուցակում որտեղ ենք ուզում հայտնվենք եւ այլն, ինքը լավ նպատակ է, կուզենք ավելի իհարկե դիտալնի բան լիներ, բայց դա միևնույն է լավն է, բայց միայն դա է Սեվանի վրա դրած։ Մյուսը, որ տեսել ենք էլի մեր կարծիքով նաեւ դիտուրի նախաձեռնության շնորհիվ, որ նախորդ տարի ու այս տարի էլ որոշակի ֆինանսական բարձրացումներ են տեղի ունեցել, ու բանավոր խոսքի մեջ մենք հաճախ ենք լսում, որ ԱՄՆ դեպքում գիտությունը գերակայող է եւ այլն, դրանք այդ միակ կաթիլներն են, այդ 20-50-ը որևէ ձևով չի դիտալիզացվել, հասցվել մեր օրեր, որ այսօր ինչ պետք է անենք, որ 20-50-ին հասնենք ինչ որ կետ, հա, ու դա որ չենք տեսնում, ավելի շատ ես էլ չեմ էլ նեղվում այդ անվանել երազանքների ցուցակ, որտեղ ինքը լավը կլիներ, եթե այսօրվա վրա դա որևէ ձև արտապատկերվեր, բայց հակառակը ոչ մի ձև չի արտապատկերվում, այսինքն միայն այդ թեթև նշույլներն է, 20-50-ի ռազմավարության մեջ բավական չափելի արդյունք է գրած, չնայած որ ոչ մի ձև չի կապվում այսօրվա արած իր գործողության հետ, բանավոր խոսքի մեջ կա շատ նշում, որ գիտությունը կարևոր է ու որոշակի ֆինանսական բարձրացումներ են եղել, որոնք այս կրճատումների ֆոնին արդեն չեմ էլ ուզում նշել որպես դրական քայլ, որտեղ դե հիմա տալիս ես, հետո վերաբաշխում ես, դա ավելի վատ պատմություն է էլի ստացվում, որ գումար հատկացում ես, բայց ի վիճակի չես նույնիսկ կազմակերպել դրա ծախսելու գործընթացը, դրանք են դրական նշումները, որ երևում են, նույնիսկ դա մեզ միևնույն է չի ուսահատացնում, մենք օպտիմիստ ենք այդ առումով, բայց մենք ավելի շատ հույս մեզ տալիս է գիտուժի շուրջ հավաքված մարդկանց տեսնելը, որ գնալով մեծանում է այդ հասարակական շարժումը, ու այդտեղ եմ ես տեսնում գաղտնիքը, որ եթե հանրության մեջ գիտակցությունը բարձրանա, ապա ինչ քաղաքական ուժեր գա, ինքը ու շանս չունի չգիտակցելու, որտեղ իրանց սա գործնությունը վրա վրա են բաց, էլեկտորատում եթե բավական բարձր տոկոս կա, որ այդ պահանջը ներկայացնում է, ապա իրենք ուզած չուզած գնում են այդ քայլերի, ցավում եմ, որ այդ հույսս այդպիսի բանի վրա է, շատ կուզեի, որ ուղղակի ցանկացած կառավարություն, իրանք էլ են մեր երկրի քաղաքացի, այդ նույն գիտակցումը ունենային ու իրանք լինեին առաջամարտիկը, չսպասեին, որպեսզի էլեկտորատի տենց ներքևից եկող պահանջը իրանց ստիպի դա անել, բայց դա է մեր իրողությունը։ Պարոնազեն, մենք էլ ամեն բան փորձելու ենք անել, որ գիտուժի շուրջ կոնսոլիդացիան, հետաքրքրությունը ավելանա, ամեն դեպքում որպես լրատվական, ես որպես քաղաքացի, որպես լրագրող ամեն բան փորձելու եմ անել, որպեսզի փորձենք ձեզ աջակցել, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ ձեր արժեքավոր դիտարկումները հնչեցրեցիք մեր եթերում, սա հասարակության գիտակցման բարձրացման ուղղված կարծում եմ կարևոր ձևերից մեկն է, հուսամ որ շատ շուտով կվերադառնաք հայերին։ Շնորհակալ եմ։ Լավ եղեք, պարոն Նազարյան, ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապեի հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, զրուցում էի գիտուժ նախաձեռնության անդամ VMware ընկերության ինժեներական տնօրեն Խաչիկ Նազարյանի հետ, այդ քննարկում էինք մեր գիտությանը եւ դրա զարգացմանը վերաբերող առանցքային հարցեր, կարևորագույն նշանակություն ունեցող հարցեր։ Հիմա փորձեմ թարմացնել որոշակի տեղեկատվությունը, հեստանյութիան ոստիկանությունն է հայտարարություն տարածել, որում ասում է, որ 2022 թվականի ապրիլից սկսված անդիմության ակցիաների ընթացքում ոստիկանության ծառայողների գործողությունների դեմ ստացված տեղեկություններով Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում կատարվում է ծառայողական 47 քննություններ և ծառայողական 5 ուսումնասիրություններ, կատարվող ծառայողական քննություններից մեկը թողնվել է անհետևանք, 3-ը կասեցվել են, իսկ մնացած 43-ը գտնվում են ընթացքի մեջ։ Սա վերջին նորություններ, որ այս պահին արկա էր ձեռքի տակ, կարծես որևէ այլ թարմ բան չկա, որ ձեզ կարող են փոխանցել։ Այս ժամի համար կարծես նախատեսել էինք այսքանը, ձեզ համար ուրբաթ երեկո տաղավարում աշխատեց Դավիթ Գրիգորյանը, մենք արդեն կհանդիպենք 2-7 օրը, ձեզ խաղաղ ոչ աշխատանքային օրեր եմ մաղթում, մնացեք խաղաղությամբ, առայժմ։